Հերոստատիտող բարելույս սիրելի Անահիտ։ Բարելույս սիրելի Գոր, մեծ սիրով, ուրախությամբ, ժպիտով, դրական էներգիայով լցված, մենք ասում ենք այսօր հոկտեմբերի 15-ին երկու շաբթի աշխատանքային օրը, բարև ձեզ։ Ես խնդրանք ունեմ, չխոսենք առհասարակ հայկական ֆուտբոլից և ջտարով։ Չնայած եկեք խոսենք, էլի։ Առաջին անգամ պատմության մեջ մենք պարտվեցինք 6.5 քառակուսի կիլոմետրին։ Այո։ Առաջին անգամ պատմության մեջ մենք պարտվեցինք Չիպոլինոին։ Առաջին անգամ պատմության մեջ մենք պարտվեցինք 30,000 բնակչության ունեցող հանրապետությանը։ Չէ, հանրապետությանը, պետությանը։ Առաջին անգամ պատմության մեջ մենք պարտվեցինք Ժայռին, Նեղոցին, և ասեմ ավելին, ուրախալի փաստ, ոսկե տառերով մեր անունը գրեցինք Ջիբրալտարի ֆուտբոլի պատմության մեջ։ Քանի որ ինչքան շնորհակալ են, քանի որ նրանք միջև այդ խաղացել են 22 խաղ օֆիցիալ, 22 պարտություն են կրել։ Պարտություն եւ ահա հաղթանակ։ Եվ առաջին անգամ, այսինքն մենք ոչ միայն առաջին քրիստոնյա ազգ ենք, այլ նաեւ ազգ, որ առաջին անգամ տվեց հաղթանակ Ջիբրալտարի հավաքականին։ Տղեք, վերջ, էլ մի խաղացեք ֆուտբոլ։ Ոչինչ, մենք շնորհավոր ենք հակառակորդին։ Ջիբրալտարը։ Այդ առաջին անգամվա հաղթանակի համար եւ շնորհակ ենք։ Ասում եք, ֆուտբոլից պետք է խոսենք։ Ել շո, ել չենք խոսում։ Օրացույցում այսօրը հիշատակվում է որպես Սպիտակ ձեռնափայտի միջազգային օր։ Նաև գյուղաբնակ կանանց միջազգային օր եւ ձեռքերը լվանալու համաշխարհային օր։ Ահա այսպիսի տարբեր Իսկ եթե դուք գյուղում բնակիչ եք, չէ, բնակչուհի եք եւ լվացել եք ձեր ձեռքերը, ուրեմն երկարքի տոն է այսօր ձեզ համար։ Երևանում մեկնարկել է Գեղասահքի երիտասարդների աշխարհի գավաթի խաղարկության 7-րդ փուլը։ Հայաստանը պատմության մեջ առաջին անգամ է նման խոշոր մրցաշար ընդունում, այսօր շատ եկած մարաթ անգամ։ Միջազգային մրցաշարում մեր երկիրն ունի 5 մասնակից, 2 աղջիկ, 1 տղա եւ 1 պարային զույգ։ Կարծրագրում Հայաստանի ներկայացուցիչ 17-ամյա Էլեն Հակոբյանը բավականին ցածր 21-24 միավոր է վաստակել եւ 27 մասնակիցների պայքարում զբաղեցրել վերջին տեղը, առաջին անգամ։ Մի րոպե, կա, ես ունեմ դրա ռեցեպտը։ Վերցնում եք այսպես ցուցակը, սա ցուցակն է, չէ՞։ Պատկերացրեք, որ սա 27-ը շրջում է և ավտոմատ կերպով դառնում է մեր մասնակիցը առաջինը։ Այսինքն առաջին անգամ վերջին տեղը դառնում է առաջինը այդ պարագայը։ Իսկ 15-ամյա Մարինա Ասոյանը 28-14 միավորով գտնում է 24-րդ տեղում, այստեղ ռեցեպտ արդեն չկա։ Այստեղ եթե շուրտան կլինի 4-րդ տեղում։ Հա, բայց արդեն շուրտանն էլ չի օգնի։ Լավ, ամեն դեպքում մենք նոր ենք սկսում մեր քայլերը անել Գեղասահքում, պետք է այսպես ուշտան ֆուտբոլը պետք է մորանանք, եկեք սկսենք Գեղասահքով։ Ну ես չէ, մարդիկ, ես դժվար կարողանա։ Արդեն շատ ուշ կլինի, այո։ Հիմա ով 4-5 տարեկան երեխա ունի, թող նրանք ներդնեն։ Պակիստանի բնակիչ Մուհամմադ Ռաշիդ Նասիմը սահմաններ է համաշխարհային յուրատեսակ ռեկորդ՝ գլխով 1 րոպեում 247 հատ ընկույս կոտրելով։ Գլխով։ Տեսնում եք ինչ է տալիս ուղեղը մարդուն։ Դեմի մերի հրապարակած տեսանցում խնդրեմ Գորջան, ես քեզ համար ցենք տալիս։ Երևում է, թե ինչպես է 32-ամյա տղամարդը ճակատի հարվածով կարծես հաշվում ու։ Ես հուսով, որ իմ քինըս չի տեսնում սա, որովհետև 1-1 ինձ ասում է ընկույս կոտրի, ես 1 րոպե 4 հատ ընկույս եմ կոտրում ձերքով։ Բայց ես մարդին ցտում է լավ կոկներ բոլորն անց, ովքեր փակածուներ են անում են ընկույսի հատիկները, որ պետք է նեկալի։ 1 րոպեմ սաղին կտար կասերան։ Ես ուղղակի խորհուրդ եմ տալիս, մարդը մի օր գնա Արցախ, այնտեղ այսպես կոչված կռո ընկույզներ կար եւ նրա գլուխը կջարդվեր։ Հա, չէ, որ ինչ էլ անում էին, չէր ջարդվում կռո։ Կադրում երևում է, որ Նասիմի ճակատին արյան հետքեր են հայտնվել, սակայն դա նրան չի խանգարում շարունակել գործողությունը, այո, փոփոխ դա ավելի կարևոր է, քան ինքնը։ Հայտնի է, որ նմանատիպ նախկին ռեկորդ սահմանվել էր Հնդկաստան, հասոն էլի են եղել դեպքեր իր մասը որոշել է փոփոխ ջարդել ճակատով։ Այս ժամանակ Նավին Կումարը 1 րոպեում գլխով 217 հատ ընկույզ էր կոտրել։ Նոր ռեկորդակիրը նշել է, որ երազում է Գինեսի 50 ռեկորդ սահմանել։ Սա առաջինն է։ Այո, սա երբ թե առաջինն է։ Հա, Ստեվուտի նակարա ոչ թե 247 հատ ընկույզ կոտրել 1 րոպեում, այլ առհասարակ 297, ուղղակի ամեն օր 1 ընկույզով ավելի արա։ 1 ընկույզով ավելի անելու, որ 50 տեղ։ Այո, այո։ Թե ուրիշների գլուխներն է կոտրելու, արդեն ավելի մեծ։ Այդպիսի ռեկորդներ չկա, բայց այո։ Ինչպես կասեր Նեկրասովը, головой надо отличаться։ Օրվա այլ լուրերին ծանոթանալուց առաջ առաջարկում ենք բոլորս միասին երաժշտություն լսել։ Եվ ես խնդրում եմ, եթե տանը չունեք սաղավարտ, մի փորձեք։ Այդ նույն փորձը ինչ արել է ռեկորդակիրը։ Պետք չի։
Զազ դեր մեր եթերում միջալոց այս տեսահոլովակի համաշխարհային պրեմիերան տեղի ունեցավ այն ժամանակ, երբ որ Զազը Հայաստանում էր, իսկապես ինձ թվում է բազմաթիվ միլիոնավոր հայեր վայելել են նրա իրական կատարումը մեր հրապարակում։ Իրոք Զազն էր։ Մեզ համար տոն էր բոլորի համար։ Եվ Զազը խոստովանել է, որ ելի է գալու Հայաստան, եւ նրան շատ դուր է գալի այստեղ, եւ միգուցե օրերից մի օր Երևանի, այսպես ասած, ֆոնին կունենա տեսահոլովակ, ինչու՞ ոչ։ Անահիտ Կիրակոսյանը այդ տեսահոլովակում գիտար կնվագի։ Օհ, նա երազանքը կունի։ Ես էլ Գեհասահքով կսպավում։ Այո, հեքիաթներում հարցեր չեն տալիս։ Լուրեր աշխարից, այո։ Ասենք առաջ Բուենոս Այրեսում շարունակվող պատանեկան ամառային օլիմպիական խաղերում հունարոմեական ոչ Իմբիր Սահակովանիսյանը 60 կիլոգրամ քաշային կարգում գրավել է պատվավոր երրորդ հորիզոնականը եւ դարձել բրոնզե մեդալակիր։ Իրականում պատվավոր երրորդ հորիզոնականը, քանի որ ըմբ շամարտում երրորդ հորիզոնականի համար պետք է պայքարես եւ դա կարծես թե մեր մարզիկի մոտ հոյակապ ստացվել է։ Հայաստանի ներկայացուցիչը ընդգրկված լինելով B ենթախմբում 10-0 հաշվով ջաղջախել է Ալժիրի ներկայացնող Ահմեդ Մերիխին, սակայն 1-3 հաշվով զիջել Վրաստանի ներկայացուցիչ Գյորգի Չխիվկվազեին։ Ցավոք սրտի։ Այսպիսով խմբում գրավելով երկրորդ տեղը Հովանիսյանը հնարավորություն ստացավ պայքարել բրոնզե մեդալի համար, եւ երրորդ տեղի համար գոտեմարտում Հովանիսյանը հաղթել է մեքսիկացի Միգելան Ուգալդեին եւ պատանեկան օլիմպիական խաղերում Հայաստանի հավաքականի հաշվին եւս 1 մեդալ ավելացրել։ Հիշեցնեմ, որ միջայտ Կարեն Մարկարյանը 75 կիլոգրամ քաշում ոսկե մեդալ է վերցրել, նա ծանրամարտիկ էր, այսինքն մեր շտանգիստները փայլում են։ Ապրեն։ Այո։ Հունաստանի իշխանությունները արգելել են ավելորդ քաշ ունեցող զբոսաշրջիկներին ավանակի վրա նստել ու զբոսնել խղճապանակները։ Ասեմ ավելին, ոչ թե ամբողջ Հունաստան, այլ Սանտորինի կղզի, այսպես ասած, գլխավոր կղզիսները արգելել են։ Սանտորինի կղզիում հնարավոր չէ զբոսնել ավտոմեքենայով, կղզին շատ փոքրիկ է, ճանապարհներ կարծես թե համարյա չկա, եւ այդ կղզիում զբոսնում են իշուկների վրա նստած։ Եվ ասեմ, որ այդ ամենը ցակել է այն ժամանակ, երբ իշխանությունները ստիպված են եղել այդպիսի օրենք ընդունել, որովհետեւ բազմաթիվ ակտիվիստներ ահազանգել են, որ կենթանիները վնասվել են, վնասվածքներ ունեն, որոնք մնում են գեր զբոսաշրջիկների հետ զբոսանքից հետո։ Մեղք են ի վերջո, նոր օրենքից հետո ավանակի վրա նստելու ցանկություն ունեցողները նախ պետք է կանգնեն կշարքի վրա, եւ եթե նրանք 100 կիլոգրամից ավել են կշռում, ուրեմն իշուկին դնում իրենց վրա, եւ իրենք են տանում իշուկին։ Բացի դրանից, բոլոր բնակիչներին, որոնք որ զբաղվում են այդպիսի բիզնեսով, ստիպել են, որ հղի իշուկների վրա ոչ մեկ չնստի, որտեւ հղի իշուկներին դժվար է, եւ վերջապես բոլոր իշուկներին պետք է թարմ ուտելիքներով սննել։ Ընդհանրապես մի նստեք կողքով քայլեք, վայելեք այդ իշուկին։ Նե, լավ։ Նեպալցի ակտիվիստ որոշել է զբաղվել անտուն կովերի կենսապայմանների բարելավման հարցով։ Այո, Նեպալում կան ոչ թե անտուն շներ կամ կատուներ, այլ անտուն կովեր։ Այդ կենթանիները փողոցում են հայտնվում, երբ տերերը որոշում են, որ դրանք արդեն ծեր ու անպետք են, ասում են՝ գնա կովիկ, այլևս հարկավոր չէ։ Բացատրենք, որ մարդիկ միգուցե չգիտեն, որ Նեպալում եւ առհասարակ այդ ռեգիոնում, այսպես ասած, կովերը համարվում են սուրբ կենթանիներ եւ նրանց չի կարելի սպանել։ Այսինքն, երբ կովը ծերանում է եւ արդեն օգուտ չի կարող։ Ասում են, երբ մահվան ժամը կգա։ Այո, սպասում են, երբ կովը իր մահով կմահանա։ Նոպանի աննով տղան ապաստարան է բացել կովերի համար, բայց բեռնատարին գումարը չի բավականացրել ու դեպի ապաստարան կովերին տեղափոխում է սեփական մոտոցիկլով։ Պատած պատկերացնում ես 55 կովեր նա առաջին օրը տեղափոխել եւ առհասարակ 166 կով։ Այդ 166 կով շատ լավ ապահով հասցրել է տեղ, կամավորին։ Պատկերացնում եմ, էլի երկրորդ անգամ այդ բառը պետք է օգտագործեմ։ Կովը սաղավարտով նստած նրա ետևում, այսպես բռնված։ Եվ գնում է շատ ուրախ։ Կամավորին օգնում են նաև համակարգացիները, ապրեն, այցելում են կենթանիներին ու սնունդ բերում։ Ակտիվիստը մտադիր է պայքարել նաև այդ կենթանիների խնամքի վերաբերյալ օրենք ընդունելու համար, քանի որ կովերը Նեպալի ազգային խորհրդանիշն են համարվում, ինչպես արդեն նշեց իմ գործընկերը։ Դե կարծում եմ կարելի է նաև նրանց խոտիկներ ուղարկել, խոտերից բուկետներ ուղարկել։ Մրգեր են բերում տարբեր տեսակի, մրգեր են բերում, այո, կաթիկ, միգուցե։ Բարություն արեք թե կենթանիներին, թե մարդկանց, իսկ մենք այս պահին ձեր ուշադրությանը կներկայացնենք աշխարհի ամենասքանչելի գյուղերը։ Ոչ, սկզբից մենք ձեզ կներկայացնենք Գովաս, հետո նոր գյուղեր, իսկ հետո կգնանք գյուղեր։ Գովաս Շանթի եթերում։ Ինչպես
խոստացանք գովազդից առաջ Գողթրի գյուղակներին անդրադարձել է մեր մոլորակի շուրջ ճեճը, դիտենք միասին։ Գնացինք։ Մոլորակի ամենատարբեր վայրերում ծվարած փոքրիկ բնակավայրեր, դրախտի պատարիքներ, հինավուրց ու ավանդական, ծաղկավետ ու մաքուր, ամենագեղեցիկ գյուղերի շարքից հաջորդի։ Ֆրանսիայի Գողթրիկ գյուղակներն աշխարհի ուշադրության կենտրոնում հայտնվեցին 1982 թվականից, երբ ստեղծվեց Ֆրանսիայի ամենագեղեցիկ գյուղերը միավորումը։ Իսկ սա Ֆրանսիայի ամենագեղեցիկ գյուղերը միավորման ցանկում հայտնված Իվուար գյուղակն է, Ֆրանսիայի հարավարևելքում ենք, Ռոն Ալպեր մարզում։ Ալպյան կանաչազարդ ու ծաղկուն գյուղակն ավելի քան 715 տարեկան է, այն ի սկզբանե հայտնի է եղել որպես ձկնորսական գյուղ, ապա 1300-ական թվականներին այն ամրապնդվել է, կառուցվել են պարսպապատեր։ 14-րդ դարում կառուցված Իվուարի հայտնի ամրոցը հրդեհի է մատնվել թշնամիների կողմից ու մոտ 350 տարի մնացել լքված։ Հնաշունչ ու ծաղկազարդ Իվուարում թվում է կանգի առել ժամանակը։ Շուրջ բոլորը ծաղկավետ պատշգամբներ ու բակեր, հնաոճ փողոցներ ու նրբանցքներ, բացօթյա փոքրիկ սրճարաններ ու խանութներ։ Սակայն ոչ ոք չի շտապում հեռանալ ալպյան հոգեթով գյուղակից, առանց մայլվելու 5 զգայարաններ կոչվող պարտեզի գեղեցկությամբ։ Չհեռանալով ռոմանտիկ Ֆրանսիայից տեղափոխվենք Դորդոն դեպարտամենտ, որը հայտնի է իր հնաշունչ գյուղերով։ Հենց այստեղ է գտնվում Ֆրանսիայի ամենագեղեցիկ գյուղերի ասոցիացիայում ներառված բնակավայրերից մեկը՝ Լարոկ գաժակ։ Դորդոն գետի ափեզրին ժայռերից կառչած հնագույն տնակները միջնադարում կառուցվել են որպես պաշտպանություն թշնամիներից ու գիշատիչներից։ Լարոկ գաժակ գյուղը միջնադարում ունեցել է ավելի քան 1600 բնակիչ։ Այստեղ են հանգրվանել Դորդոնով ճանապարհորդող ձկնորսներն ու նավավարները։ Գյուղն օրորի ծաղկել է։ Միջին դարերում է կառուցվել գրաքարայ եկեղեցին, որը պահպանվում է առայսօր։ Ոչ հեռու իր ազդեցիկ տեսքով տպավորում է 15-րդ դարում կառուցված Տարդ Տոհմի ամրոցաշտարակը, որը ներառված է Ֆրանսիայի ազգային հուշարձանների շարքում։ Հյուսիսային ցուրտ քամիներից ժայռերով պաշտպանված Լարոկ գաժակում աճում են արևադարձային բույսեր ու էկզոտիկ ծառեր։ Լարոկ գաժակը մոտ 450 ֆրանսիացիների չքնաղ օթևանն է։ Այն իր ինքնատիպ տնակների ու դիրքի շնորհիվ հաճախ են անվանում ծիծեռնակի բույն։ Գեղատեսիլ բնությամբ գերող անզուգական Նորվեգիա, երկրի արևմտյան հատվածում ամենագողտրիկ ծովախորշերից մեկում է սփռված նորվեգական ամենաչքնաղ գյուղակներից մեկը՝ Գերանգերը, հենց ծովածոցի անունից։ Գերանգեր ծովախորշի վերջին կանգ առ համարվող գյուղակում բնակվում է մոտ 300 մարդ։ Գյուղի եկամտի հիմնական աղբյուրը զբոսաշրջությունն է։ 2005 թվականին Գերանգեր ծովախորշի հետ ներառվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում։ Իսկ Lonely Planet զբոսաշրջային ուղեցույցի կողմից գյուղը ճանաչվել է լավագույն ճանապարհորդության վայր Սկանդինավիայում։ Նորվեգիայի 63-րդ մայրուղին անցնում է Գերանգեր գյուղակի միջով, իսկ տեղի եկեղեցին միակ ու հիմնական եկեղեցին է թե գյուղի և թե շրջակա կատարածքի համար։ Սա Իտալիան է, թովիչ բարձունքին ծվարած անհավանական թվացող իրական գյուղ, Կալկաթա, Լացիոյի մարզ։ Ամենքից վեր բնության վեհ գրկում սփռված գյուղաքաղաքը զբաղեցնում է ընդամենը 8 քառակուսի կիլոմետր տարածք։ Ժայռի փլուզման մասին ղեկավարության տարածած լուրերի արդյունքում անցյալ դարի 30-ական թվականներին հնաշունչ քաղաք պատարիքն արդեն իսկ լքված էր ու դատարկ, սակայն քաղաքը վերացնելու մասին ղեկավարության որոշումն այդպես էլ չիրականացավ։ 60-ական թվականներին Կալկաթան սկսեց գրավել մեծաթիվ իտալացի արվեստագետների և սովորական մարդկանց։ Կալկաթայի նորաբնակները վերանորոգեցին հինավուրց տները, խորհրդավոր քարանձավները վերածվեցին ստորգետնյա կացարանների, արվեստագետների անմիջական ջանքերով ստեղծվեցին արվեստանոցներ, պատկերասրահներ, կառուցվեցին կոլորիտային փոքրիկ սրճարաններ։ Այդպիսով համատեղ ջանքերով հաջողվեց փրկել քաղաքը ամայացումից ու կործանումից։
Առասպելական Կալկաթան այժմ հետաքրքրաշարժ մշակութային անկյուն է արվեստասեր զբոսաշրջիկների համար։ Այսպիսի հոգեթով հիասքանչու հեքիաթային գյուղակներ։ Վերադարձանք տաղավար։ Ջիբրալտարից եմ խոսում, էլի ես ընթացքում։ Եվ շարունակում ենք այս պահին։ Դինգո թիմի հերթական բացահայտումը մեծ տխրություն առաջացրեց բոլորիս մոտ։ Շատ ուրախ սկսեցիր։ Տխուր պետք։ Չէ, տխուր, մի խոսքով, կենդանիների պաշտպանները գտել են անմարդկային պայմաններում ցեղական շներ պահող, բուծող ու վաճառքով զբաղվող հերթական կնոջը։ Այնինչ երևում է կենդանիների բիզնեսով զբաղվողի տանը սարսափ ֆիլմ է հիշեցնում։ Շները երբեք երևի լույս չեն տեսել, սենյակից դուրս գալու հնարավորություն չեն ունեցել, ապրել են բացարձակ մթության մեջ, իսկ հակասանիտարական պայմանները ախորից էլ վատն են։ Այդ կենդանիների մինչ օրս սարսափելու պայմաններում պահել են ձագերի վաճառքի համար, որոնք պարբերաբար հայտնվում են զեյթունի կենդանիների շուկայում։ Կենդանիների մասին դինգո թիմը հոգ է տարել, այս պահին մենք տեսնում ենք այդ անմարդկային պայմանները։ Նշում է, որ մաքրվելուց ուսումվելուց հետո նրանք աշխուժացել են ու սկսել խաղալ։ Բոլորի համար փնտրվում են հոգատար տերեր, հույս ունենք, որ այսօր եթերում ես հետևողները կհետաքրքրվեն և Զանգարեք, երևի թե մեր առավոտյան ծրագրի գլխավոր ռեդակցիա և ձեզ կհուշեն, թե ինչպես կարելի է պետք անել։ Իսկ ես առաջարկում եմ այդպիսի մարդկանց պահել այն նույն վիճակում, ինչպես նրանք պահել են կենդանիներին, այո, մուտք վանդակների մեջ և այլն։ Հիմա տեսնում ենք, որ շունիկները արդեն կարծես թե սկսում են երջանկանալ և հասկանալ, որ մարդիկ, ոչ բոլոր մարդիկ են այդքան չար և դաժան։ Հույս ունենանք յուրաքանչյուր շնիկ կգտնի իր տիրոջը։ Այո, համոզված եմ, որ դա այդպես է կլինի և հույս ունեմ, որ Անին չի դիտում հիմա մեզ։ Ես էլ։ Այո։ Իսկ այս պահին առաջարկում ենք միանալ մեր գործընկերուհի Սոնային և տեսնել, թե ինչ եղանակ եմ սպասում այսօր։ Բարի լույս, Սոնա։ Բարի լույս։ Սոնա ջան, կարծես թե այսօր արևը պայծառ է շողում։ Անեկդոտ կպատմեք երեխեք։ Ես լավ չեմ կարող։ Դու կամ Սոնա։ Դու կամ Սոնա։ Ինչու՞։ Որովհետև նոր հումորային ծրագրում եք նկարվում, վերջով կարելի է մի հատ հումոր անել նոր։ Առանց սցենար, ինչ հումոր, Գորճան։ Մենք միայն սցենարով կարող ենք։ Մեզ ասել են այո, որ իմպրովիզ չանենք եւ միայն սցենարով։ Ոչ մի իմպրովիզ, ասում ենք եղանակին։ Սոնա միշտ լուրջ, միշտ առանց հումոր սիրելիս։ Լսենք օրվա եղանակը։ Շատ լավ։ Հանրապետության տարածքում եղանակն այսօր կպայմանավորվի թույլ արտահայտված սիկլոնի դաշտով։ Հանրապետության ողջ տարածքում սպասվում է փոփոխական անպամազություն, առանձին շրջաններում երկար ժամերի հնարավոր է թույլ անձրև։ Արցախում սպասվում է անպամազության ավելացում, երեկոյան հնարավոր է թույլ անձրև։ Ստեփանակերտում ցերեկը կգրանցվի 17, գիշերը 10 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում նույնպես հնարավոր է թույլ անձրև, Մեղրիում ցերեկը կլինի 22, գիշերը 14, Կապանում ցերեկը 18, գիշերը 11, Գորիսում ցերեկը 14, գիշերը մինչև 7 աստիճան տաքություն։ Վայոց ձորի մարզում սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Ջերմուկում ցերեկը կլինի 18, գիշերը 4, Եղեգնաձոր քաղաքում ցերեկը սպասվում է 24, գիշերը 10 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում երեկոյան սպասվում է անպամացության ավելացում, հնարավոր է թույլ անձրև։ Մարտունիում ցերեկը կգրանցվի 15, գիշերը 3, Գավառում ցերեկը 15, գիշերը 2, Սևանում ցերեկը 16, գիշերը մինչև 6 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում սպասվում է փոփոխական անպամացություն և առավելապես առանց տեղումների եղանակ։ Հրազդան քաղաքում ցերեկը կգրանցվի 17, գիշերը 4, Աբովյանում ցերեկը 23, գիշերը մինչև 13 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Արարատի մարզում Արարատ քաղաքում ցերեկը սպասվում է 26, գիշերը 10, Արտաշատ քաղաքում ցերեկը 25, գիշերը մինչև 9 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում ցերեկը սպասվում է 26, գիշերը 9, Վաղարշապատում ցերեկը 26, գիշերը մինչև 10 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Աշտարակ քաղաքում ցերեկը կգրանցվի 25, գիշերը 11, Ապարանում ցերեկը 17, գիշերը մինչև 3 աստիճան տաքություն։
Տավուշի մարզում երեկոյան սպասվում է անպամածության ավելացում։ Առանձին վայրերում հնարավոր է թույլ անձրև։ Իջևանում ցերեկը կգրանցվի 19, գիշերը 10, Դիլիջանում ցերեկը 16, գիշերը մինչև 8 աստիճան տաքություն։ Լոռու մարզում ևս սպասվում է անպամածության ավելացում։ Վանաձոր քաղաքում ցերեկը կգրանցվի 19, գիշերը 9, Տաշիրում ցերեկը 16, գիշերը մինչև 5 աստիճան տաքություն։ Շիրակի մարզում սպասվում է փոփոխական անպամածություն, անձրևի հավանականությունը փոքր է։ Գյումրիում ցերեկը կգրանցվի 21, գիշերը 5, Աշոցքում ցերեկը 17, գիշերը մինչև 2 աստիճան տաքություն։ Այժմ առադառնանք մայրաքաղաքին։ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևելյանը 3-ից 5 մետր վարկյան արագությամբ։ Մթնոլորտային ճնշումը 667 մմ սնդիկիսյուն։ Օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 45%։ Օդի ջերմաստիճանը կենտրոնում եւ Շենգավիթում ցերեկը սպասվում է 26, գիշերը 12, Ավանում ցերեկը 23, գիշերը մինչև 11 աստիճան տաքություն։ Ահա այսպիսին էր այսօրվա եղանակը։ Անահիտ Գոր։ Շնորհակալություն, Սոնա, կարևոր Աշոցքում տեսնում ես ջերմաստիճան բարձրացել է։ Այո, կարծես թե ամեն ինչ խառնվել է իրար, վախում եմ, որ Աշոցում շատ կտրուկ կսկսվի։ Փոխվել, հա։ Լավ, դեր ամեն ինչ նորմալ է։ Քեզ մաղթում ենք հաճելի օր, Սոնա ջան։ Ձեզ նույնպես հաջողություն։ Իսկ մենք շարունակենք եւ այս պահին ուզում եմ ուրախալի լուր ասել Հայաստանի անունը սպորտի միջազգային։ Մենք արդեն դրա մասին պատմել ենք։ Գուցե ինձ հետ չէ, գուցե Անի հետ եք խոսել։ Մի անգամ է ես խոսեմ։ Միջազգային հարթակներից պատվով հնչեցնող բրոնզկամարտիկներից մեկը Ռաֆայել Սիմոնյանը վերջերս ճանաչվեց WPBF-ի աշխարհի չեմպիոն, հաղթանակ տանելով Աֆրիկայի չեմպիոնի նկատմամբ։ Այսօր այոնա մեր տաղավարում է, շտապում եմ ողջունել։ Բարև ձեզ, Ռաֆայել ջան։ Կարող եք ձեր բարբարով բարևել իրականում։ Ես ընթացքում իմացա, որ Ռաֆայելը Կիրովականից է։ Բարի օր ասում։ Վանաձորից։ Բարի օր Ռաֆայել ջան, ես գիտեմ, որ բոլոր ուժեղները մեր ոնցական են, ցավը տան։ Ну, գյումրեցիները ձեր այդքան համաձայն չեն, բայց ինչ որտեղ։ Բայց մենք ապացուցում ենք։ Մենք երևանցիներով լռում ենք, քանի որ մենք միայն ջիբլարտարներ ենք կարող պարտվել։ Ուրեմն հիշեք, Վանաձորից ես եմ Վիկ Դարչինյանն ու Ռաֆայելը։ Էլի մարտիկան Վանաձորում բացի ձեզանց ասեմ։ Ռաֆայել, նախ շնորհավորում ենք։ Պատմել ենք ուրեմն ձեր հաղթանակից հետո, որ դուք նաև սիրողական բրցկամարտում եք ունեցել հաղթանակներ, արծաթի գավաթ, բրոնզե Եվրոպա, հետո դարձաք արդեն պրոֆեսիոնալ։ Ինչ էր այս գոտին, սա առաջի գոտին է ձեր։ Սա առաջի գոտին էր ինձ համար, երկար ճանապարհ եմ անցել։ Քանի տարի։ 8 տարեկանից։ 8 տարեկանից։ 8 տարեկանից, այո։ 8 տարեկանից սպահվել եմ բրոնզկամարտով եւ 2016 թվականից օլիմպիադայից հետո որոշեցի ուժերս փորձել արդեն պրոֆեսիոնալ ռինգում։ Եվ ստացվում է։ Ինչ երազանքներ ունեք։ Երազանքներ ունեմ, որ բոլոր գոտիները համախմբեմ։ Բոլորը դա քանի հատ է։ Բոլորը դա 9 գոտի է։ 9 գոտի։ 9 գոտի։ Հա, սա առաջինն է։ Էսը առաջինն է։ Տեսարանը։ Դեռ 8 անգամ Ռաֆայելին պիտի մինիմում կանչենք։ Այո։ Հետո երբ որ 9 գոտին արդեն ինքը միշտ տեղ նստած է։ Որ դառնամ բացարձակ չեմպիոն։ Այդ այն նպատակը, երազանքը, ուսով եմ կստացվի։ Ռաֆայել ջան, երբ արդեն առաջին անգամ այս գոտին բռնեցիք, ինչ զգացիք, այսպես ավելի հանգստություն, թե պայքար մինչև մյուս գոտիները։ Երևի ավելի շատ պատասխանատվություն, որպեսզի պաշտպանեմ այս գոտին։ Առաջիկան ինձ հիմա դեկտեմբերին առաջարկել են մենամարտ, որը պետք է այս գոտու պաշտպանությունը անեմ։ Այս գոտին պետք է պաշտպանենք, իսկ ուրիշ վերսաներով արդեն այս գոտից հետո արդեն ես իրավունք կստանամ մենամարտել IBF գոտու համար։ Միանգամից գոտու համար։ Միանգամից գոտու համար, այո։ Պաշտպանելուց հետո։ Պաշտպանելուց հետո։ Բայց դա արդեն կլինի մյուս տարի։ Ну, հասկանալի է, հա, մյուս տարի։ Գրանցել եք հաղթանակ արդեն գոտին ձեր ձեռքերում է։ Կպատմեք մի քիչ ձեր այն նշությունների մասին, երբ մտնում եք ռինգ, ռինգից առաջ ինչ որ ավանդույթ կա, հանգստանում եք, քնում եք, վախենում եք։ Չեք լողանում։ Լուրջ է։ Խորտանք էլի մյուսներին։ Ես դու բանաձորցիներին ես հասկացա։ Այս գոտու առաջարկը մի քիչ հետաքրքիր է, ճիշտն ասած, ռիսկային էր, կարելի է նաև ասել, եւ երկար մտածեցինք մարզիչիս հետ ընդունել այս մարտավարը թե ոչ, եւ դիմեցինք ռիսկի եւ ընդունեցինք, որովհետեւ նախքան այս գոտին ես 12 ռաունդ երբեք չեմ անգամ չեմ անգամ չեմ դուրս եկել ամենամաքսիմալ ձեռքը։ Սա առաջին ձեր չեմպիոնատն է։ Սա առաջին չեմպիոնական գոտին է 12 ռաունդ եւ մի քիչ ռիսկային է ինձ համար ճիշտ ասած, որովհետեւ ամենաշատը ունեցել եմ 8 ռաունդ։ 8 ռաունդից 12 ռաունդը դա ավելի լուրջ է։
դեպիտի ֆիզիկապես 9-րդ 10-րդ հատակարտեն կոչվում են չեմպիոնական ռաունդներ։ Չեմպիոնական ռաունդներ եւ ռիսկի գնացի, վերջին խոսքը ոնց որ իմ ինձանով պիտի լիներ եւ ընդունեցի։ Ընդունեցի եւ պարկասը ամեն ինչ նորմալ։ Ռաֆայել, որտեղ եք մարզում հիմա, ով է ձեր մարզիչը, որտեղ պատրաստում։ Մենակ Մոսկվայում մարզում եմ Ալեքսանդր Զոլկինի գլխավորությամբ, ինքը նույնպես պրոֆեսիոնալ բրոնզկամարտիկ եղել ժամանակին, աշխարհի չեմպիոն, 4 գոտի է նվաճել, շատ լուրջ պրոֆեսիոնալ բրոնզկամարտիկ է եղել։ Այժմ մի ամոթ եմ մարզում։ Ամեն դեպքում բավական ագրեսիվ սպորտաձև է, հետաքրքիր է, ընտրեցիք այս ուղությունը, ընտանիք, բարեկամներ ինչպես արձագանքեցին եւ մինչ օրս նայում են, հետևում են, թե բրոնզկամարտը մեր ընտանիքում կարելի ասել ավանդական է։ Ահա։ Պապից է եկել բրոնզկամարտը եւ պապական սպորտ է։ Պապական սպորտ է, այո, պապական։ Պապիկս է նույնպես բրոնզկամարտիկ եղել։ Պապիկներ էր գիրովականից։ Այո։ Ահա դե տեսնում։ Ինչ մասն է խոսքը։ Եվ նույնպես իր խորհրդով, իր օրդով զբաղվել եմ բրոնզկամարտով եւ ես մեր ընտանիքից միակն եմ, ով գրանցել է այսպես լուրջ հաղթանակ մեր ընտանիքում։ Ու միակն եք եւ հուսով եմ ոչ վերջին։ Իսկան բոլորը ոգևորում են եւ ուրախ են։ Այո, այո։ Ռաֆայել, բացի բրոնզկամարտից ինչ սպորտաձևեր են ձեզ հետաքրքրում։ Բացի բրոնզկամարտից հետևել։ Նո, մեկ հետևում եմ այս mixed fight, UFC։ Ահա, լավ, ի՞նչ կասեք Խաբիբ Մակգրեգորի այս վերջի իրադարձությունների մասին, օրինակ։ Ну, ես Խաբիբին էի ճիշտ ասած ավելի շատ ուզում որ հաղթի, որովհետև Մակգրեգորը հաղթելու մասը չի ուզում։ Այն ամենը ինչ կատարեց տեղի ունեցավ հետո։ Նո, հետո մի քիչ ողջունելի չէր։ Անհասկանալի էր, որովհետև մարտից հետո պետք է բոլոր գրքերը թողել օկտագոնում իրանց ասած եւ դուրս գալ այդտեղից։ Իսկ թվում է պետք չէր նման քայլի գնալ, այդպես մեծ սկանդալ սարքել, դա իսխալ էր իմ կարծիքով։ Երկար ու դժվարին ճանապարհ եք անցել, պարտություններ էլ են երևի թե եղել է, որ հիասթափվեք եւ ասեք վերջին չեմ զբաղվում։ Այսպես ասած, չէ, պրոֆեսիոնալ ռինգում չի եղել, ես այժմ ունեմ 6 մենամարտ, որից 5-ը ավարտել եմ նոկաուտով եւ չունեմ պարտություններ։ Իսկ սիրողական բրոնզկամարտում ունեցել եմ, այո։ Պարտությունները օգնում են հարասարակ։ Այո, օգնում են։ Ինչ են, ինչի համար են պետք օգնությունը։ Օգնում է, որ ավելի շատ աշխատես, սխալների ավելի ուշադրություն դարձնես եւ փորձես այդ սխալները նույն չկրկնես։ Իսկ իրական կյանքում եղել է, որ այդպես առիթ հանդիսանալ, որ ձեր ունակությունները օգտագործեք ու հայկի մարդկանց վրա։ Օգնելով։ Ընկերու հետ բանաձևում երեկոյան։ Ես խնդրում եմ, ասում եմ, գործ ընկեր, չես մի հատ էսպես պատժեկելի մեկ հատ։ Չէ, գործ ընկերն էլ աշխատի ֆիզիկապես ուժեղ։ Ֆիզիկապես ուժեղ, լավ, մենք էստեղ ուրիշ գործ ընկեր ընդհանրապես։ Ուրիշ գործ ընկեր։ Չէ, Սերգեյ Մերտոս, դու գոնես բանվել ես։ Կյանքում չեք կիրառել։ Դեվի դպրոցական տարիներում այնպես, բայց շատ լուրջ չէ, լուրջ տենց, ուղղակի չի կարելի երևի։ Չի կարելի, ոչ։ Ռաֆայել, ո՞ր բրոնզկամարտիկն է ձեր համար, այսպես ասած, կուրկ, եթե կա այդպեսի։ Ում է, ուզում եք նմանվել, ուզում եք տեխնիկապես։ Նմանվել եքամ, այդքան չէ, ինչքան, բայց որպես բրոնզկամարտիկ, որպես նո իր անցած ճանապարհը, որ նայեմ եմ ու հասկանում եմ ինքը ինչերի ասել, ես դու նա դի Մայք Տայսոնն է։ Տայսոն։ Ա կարդացել եք նրա ինքնակեսը։ Այո, կարդացել եմ։ Եվ քանի որ դրանից հետո չեք քնե հաց չեք քնել։ Դե դա այս նման դեպք չի եղել, պրոստը նո ինքը այսպես ասած շատ մեծ թե ուշ թե ամեն ինչ ես ներշնչել է ինձ, որ լավ, խոսեցիք Մայք Տայսոնից, բոլորս բացի Անահիտից իհարկե գիտենք, որ Մայք Տայսոնը որոշեց զբաղվել բրոնզկամարտով այն ժամանակ, երբ որ նրա աղունիկները իր ձեռքից խլեցին, մեծահասակները եւ մի քանի հատ հայրական չափալախ տվեցին նրան, նա որոշեց, որ պետք է կարողանա ինքնա պաշտպանվի։ Դուք ասացիք, որ ձեր պապիկն ա եղել այդ առաջին մարդը, որ ձեզ խորհրդատվել է։ Եթե պապիկը օրինակ ուներ դաշնակահար, ինչ կդրթեր ձեզ զբաղվելու բրոնզկամարտով։ Ինչը կդրթեր։ Իսկ եղել է կյանքում դեպք որևէ, որից հետո։ Չէ, դե Ռաֆայելին պապիկն է խորհրդվել։ Մայք Տայսոնի կյանքում այդ աղունիկների պատմությունը։ Ոչ, չգիտեմ, փոքր ժամանակվանից ես մի տեսակ այսպես սեր ունեի բրոնզկամարտի հանդեպ։ Նո, ոչ միայն բրոնզկամարտի, այլև այս mix fight միշտ փոքր ժամանակից հետո մի դեռ։ Միգուցե հետո զբաղվեք mix fight-ով։ Չէ, բացառվում է, չէ։ Միհրանն էլ մի ժամանակ ասում բացառվում է, բայց այսօր չէ զբաղվում։ Չէ, չէ։ Լավ, երբ հաղթել։ Բրոնզկամարտից հետո փոխել mix fight-ը դա շատ դժվար, ու կարելի ասել դաժե միսում
չեմ մտածում, չեմ էլ մտածի։ Դե դեր երիտասարդ եք։ Ինձ հետաքրքրում է նաև ես ֆինանսների մասին եմ ուզում հարցնեմ, դու դուր։ Դե չէ, ես չեմ, դա դու գտաս այդ հարցը։ Ինձ հետաքրքրի հոգեբանությունը ավելի շատ, երբ հաղթանակ եք տանում, դա իհարկե մեծ ուրախություն է, գոտին ձեր ձեռքում է, բայց ինչ որ բան սկսում եք հակառակորդի հանդեպ, որ այդ պահին տապալված է։ Ուղղակի շնորհակալ եմ լինում իրան այդ մարդի համար, որ տապալվեց է։ Շատ ուրախ եմ։ Կյանքը այդպիսին է։ Կամ դու կամ քեզ։ Ասես, որ տապալվեցի, իսկ ես արտացի։ Ռաֆայել, գիտենք, որ այն հայտնի մարդիկ, ում անունները տվեցինք, միլիոններ էին աշխատել ռինգում, օկտագոնում եւ այլն։ Ինչ գումարների մասին են խոսում կամ մտածում այսօր Ռաֆայելը եւ ինչից է դա կախված։ Կախված է նախ տարածինը պրոմոշնից, ում հետ կոնտրակտ ունես, ում հետ ստորագրած պայմանագիր ունես։ Ես այսօր ոչ մի գետ չունեմ, չեմ ստորագրել, որովհետեւ առաջ կա մտածում ենք դեր։ Դեր այո, առաջարկներ ունեմ Գերմանիայից, Ռուսաստանից, բայց ես ոչ մեկ այդ, այսպես ասած, չեմ ստորագրում, որովհետև նպատակներ ունեմ տեղափոխվել Ամերիկա։ Միացյալ Նահանգներ, այնտեղ պարապել եւ այնտեղից էլ առաջարկ կա։ Որ ակումբ եք ընտրելու, որ դեր պարզ չէ, Կալիֆոռնիա դա կլինի, Նյու Յորք կլինի։ Չէ, Լոս Անջելես։ Կալիֆոռնիա այնտեղ արդեն այնտեղ պարզ կլինի, ու հետ Այսօր այն գումարները, որոնք որ դուք վաստակում եք, երիկում են ձեր սկյանքի համար։ Կարելի ասել է, բոքսով եք միայն վաստակում, փոքրիկ խանութ չունեք Մոսկվայում։ Չէ, տեսնում եք, չբացայտեք, բայց կարևորը մարդուն հերիքում է։ Մենք եւս մեկ անգամ ձեզ շնորհավորում ենք, մարդում ենք 9 գոտի այն ձեր երազանքի։ Այո, մեր սեղանի վրա ես հաշվեցի, կտեղավորվեմ։ Եթե կարելի է մեկ վարկյանով բռնեմ այդ գոտին գեղեցիկ ձևով գովազդը, հա, այսպես։ Կարո՞ղ ես այն գեղեցկուհիների նման դուրս գալ։ Չէ, ես ինչ գեղեցիկ։ Շորերով ես։ Պարզապես էսպես բռնենք։ Դես ինչ ցաները։ Ահա։ Խնդրեմ։ Սա այդ հաղթական գոտին է, փաստորեն WPBF։ Հայաստանի դրոշն է այնտեղ կա։ Եվ Հայաստանի դրոշը կա այստեղ։ Փոքրիկ այնտեղ։ Իմջալոց աշխարի ամենահայտնի մարդը, որը որ գոտիները չեմպիոնների համար սարքում, նաև սարքել է Տայսոնի համար, հայ է, ապրում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, իսկական ոսկուց, իսկական բրիլանտներով եւ այլն։ Մեծ, մենք ինչպես տեսնում եք, մեծ ներդրում ունենք բրանց համարտի մեջ։ Մենք չէ, Անահիտը։ Մեր սիրելի Ռաֆայել Սիմոնյանին մաղթում ենք հաջողություն եւ կանաչ ճանապարհ, շնորհակալություն զրույցի համար։ Միշտ հաղթանակած, իսկ մեր եթերում այս պահին առողջության թեման է շարունակում, օրվա դեղատոմս առողջ պետք է լինենք, որ բոքսով զբաղվենք, որ առողջ լինենք եւ հակառակ։ Բարի լույս, մենք այսօր խոսելու ենք մի խնդրի մասին, որը սրտային հիվանդությունների մեջ վիճակագրորեն համարվում է ամենատարածված ու ամենահաճախադեպը, այն է սրտամկանի ինֆարկտ, ինչի հետևանք է դա եւ ինչպես կարող են կախարգելել։ Կմանրամասնի հիմա բժշկական կենտրոնի սրտաբան Մերի Հովսեփյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սրտամկանի ինֆարկտ, խնդիր, որ անմիջապես մեզ մոտ սկսում է առաջացնել ինչ-որ ավելի վատ մտքեր, զգոն է պահում մեզ, իրականում այն հնարավոր է կանխարգելել, թե ոչ։ Իհարկե, բնականաբար մենք կարող ենք կանխարգելել տվյալ խնդրի զարգացումը ժամանակին դիմելով մասնագետին։ Նախ հասկանանք, թե ինչ է իրենից ներկայացնում սրտամկանի ինֆարկտը։ Դա սրտամկանի վնասումն է, որի պատճառը սիրտը սնուցող կորոնարանոթի ախտահարումն է տրոմբային մասայով, որի ժամանակ տեղի է ունենում արյան շրջանառության խանգարում։ Եվ գալիս է մի պահ, երբ տվյալ հատվածում տրոմբը խցանվում է եւ մենք ունենում ենք արյան շրջանառության կանգ, որն էլ հենց բերում է սրտամկանի ինֆարկտի զարգացմանը։ Այսինքն դա արդեն բարդացված ու բացի թողի վիճակի արդյունքում է ինֆարկտը լինում։ Ցավոք այո, շատ հաճախ տարիների ընթացքում անտեսելով կլինիկական ախտանիշները մենք ունենում ենք տվյալ խնդիրը։ Մի փոքր խոսենք ռիսկի խմբի մասին, թե ինչը կարող է բերել սրտամկանի ինֆարկտի։ Նշեմ ժառանգական նախատրամադրվածությունը, այսինքն եթե ծնողներից մեկը կամ մոտ բարեկամը տարապում է տվյալ հիվանդությամբ, շատ հավանական է, որ տվյալ անձի մոտ նույնպես լինի այս խնդիրը։ Հիպոդինամիան, ծխելը եւ ալկոհոլը նույնպես վնասում են մեր անոթները, որի հետևանքով տարիների ընթացքում մենք կարող ենք ունենալ սիրտը սնուցող կորոնար անոթների ախտահարում։ Նաև կցանկանայի առանձնացնել հիպերխոլեստերինեմիան, որը խոլեստերինի բարձր քանակն է արյան մեջ, այն սինթեզվում է մեր լյարդում եւ նրա բարձր քանակը, այսինքն վատ խոլեստերինի բարձր քանակը նույնպես վնասում է սիրտը սնուցող կորոնար անոթները եւ արդյունքում տարիների ընթացքում սկսվում է կուտակվել մեր անոթների պատերին աթերոսկլերոզիկ վահանիկների տեսքով։ Այդ ամենը մենք ինչպես ենք զգում։
Դուք մասնագիտորեն շատ լավ մեկնաբանում եք ինչն է բերում, բայց մենք ինչպես ենք զգում, որ մեզ մոտ հասկանանք, թե այո, արդեն կա խնդիր մեր այս բաց սովորությունը բերեց սրա։ Այո, նշենք կլինիկական ախտանիշները, որը ես ինչպես նշեցի, շատ հաճախ անտեսվում է։ Դրանց թվին է պատկանում ցավը կրծքավանդակում։ Այն առաջանում է անոթի սպազմի դեպքում, երբ առաջանում է թթվածնաքաղց և մենք զգում ենք ցավ, որը կարող է ճառագայթել ձախ ձեռք, ձախ ուս, և այն խոսում է արդեն խնդրի մասին։ Եվ իհարկե շատ կարևոր է դիֆերենցել, այսինքն տարբերակել ցավը, քանի որ շատ հաճախ ողնաշարի, նյարդային համակարգի ախտարման դեպքում նույնպես կարող ենք տվյալ ցավը ունենալ։ Այս դեպքում մեզ օգնության են գալիս հետազոտություններ, որոնց թվին է պատկանում էլեկտրոսրտագրությունը, սրտի էխո հետազոտությունը, հոլտեր մոնիտորինգը, որը 24 ժամվա ընթացքում մեզ հնարավորություն է տալիս գնահատելու սրտի աշխատանքը, սնուցումը և իհարկե առկա խնդիրը։ Միայն ցավն է ախտանիշ, թե էլի կան նշաններ, որոնցով կարող են կողմնորոշվել։ Բացի ցավից, որը տեղակայում է կրծքավանդակի շրջանում, մենք կարող ենք ունենալ անկանոն սրտի աշխատանք կամ արագ սրտխփոցներ, զարկերակի ճնշման տատանում, շատ հաճախ ունենում ենք բարձր զարկերակային ճնշում, հեվոցի զգացողություն, քրտնարտադրություն, որը նույնպես խոսում է տվյալ խնդրի մասին։ Իսկ հնարավոր է լինի խնդիրը, բայց չլինի ոչ մի նշան։ Շատ հաճախ շաքարային դիաբետի ժամանակ հենց այդպես է լինում է, մենք ունենում ենք անցավ իշեմիա, այսինքն չենք զգում ցավը, սակայն ունենում ենք անոթի ախտահարում։ Այս դեպքում եւս շաքարային դիաբետի ժամանակ շատ հաճախ պետք է լինում նաեւ սրտաբանի հսկողության տակ գտնվեն եւս։ Մենք այստեղ տեսնում ենք սիրտը սնուցող կորոնար անոթը եւ նրա պատին աստիճանաբար սկսում է կուտակվել աթերոսկլերոտիկ վահանիկ, որը բերում է անոթի լուսանցքի նեղացմանը։ Եվ գալիս է մի պահ, և անոթը ամբողջությամբ խցանվում է տրոմբային մասայով, որն էլ հենց բերում է սրտամկանի ինֆարկտի, ինչպես նաև կարող է առաջանալ հանկարծամահություն։ Սրտամկանի ինֆարկտի ժամանակ, ժամեր հետո մեր արյան մեջ սկսում է բարձրանալ տրոպոնինի քանակը, որի որոշումը մեզ հնարավորություն է տալիս գնահատելու, մենք ունենք սրտամկանի ինֆարկտ, թե ոչ, որը իմաբժշկական կենտրոնում նույնպես կատարվում է։ Եվ ես ուզում եմ նշել, որ այս շաբաթվա ընթացքում սրտի էխո հետազոտությունը իմաբժշկական կենտրոնում կկատարվի 6000 դրամով, իսկ անոթների դուպլեքս հետազոտությունը 5000 դրամով։ Սիրտը նաև պետք է սնուցել համեղ մթերքներով, համեղ ու օգտակար։ Մենք սեղանին ունենք առողջ մթերքներ, ինչ խորհուրդ կտայք ինձ։ Այո, սիրտ անթային հիմակարգի հիվանդությունների դեպքում շատ կարևոր է ճիշտ սնվել և առողջ ապրելակերպ վարել։ Սնունդը պետք է լինի ոչ ճարպոտ, շատ կարևոր է օգտագործել բանջարեղեն, մրգեր, ես կուզենայի առանձնացնել խնձորը, որը դրական է ազդում մեր արյան շրջանառության և բերում է խոլեստերինի իջեցմանը արյան մեջ։ Շնորհակալություն։ Դե ինչ, հետևեք ձեր առողջությանը, մի մոռացեք յուրաքանչյուր առավոտ միանալ մեր լեգատոմսերին, հիշելով առողջությունը ամենակարևորն է։ Դե ինչ, առողջացանք, ժամանակն է զբաղվել բրցկամարտով կամ որևիցե սպորտով։ Եվ շարունակել, որոշ մասնագետներ վստահ են, որ սեփական զբաղմունքներին չհետևելու դեպքում կարելի է հիվանդանալ հենց դրանց պատճառով։ Օրինակ, ագահություն առաջացնում է օնկոլոգիական հիվանդություններ, անտարբերությունը բերում է ստամոքսի խնդիրների, հիպերտոնիայի ու դիաբետի, այսինքն պետք է մեր զգացմունքների հանդեպ և զգացողությունների հանդեպ ուշադիր լինենք։ Ագրեսիվությունը հանգեցնում է բարձր ճնշման, գործնուկների ու խոցային հիվանդությունների։ Անճաշակությունը կարող է մարսողության խանգարման պատճառ դառնալ։ Անճաշակ մարդը չի գիտի, որ ինքը անճաշակ է։ Անճաշակ է, չէ, պետք է հուշել երևի։ Բարկությունը հեպատիտի, անկնության, գաստրիտների, իսկ գերզգայունությունը ալերգիաների, միգրենների և մաշկային հիվանդությունների պատճառ։ Համաձայնը։ Որը ո՞ն է քո մասին։ Իմ մասին է։ Հոգեբաններն էլ վստահեցնում են, որ ձեռքերը լվանալը ոչ միայն զանազան վարակների կանխարգելիչ միջոց է, այլև մարդու համար աննկատ դրական զգացողություն առաջացնող գործողություն, շատ ճիշտ։ Աննկատ, բայց։ Այո։ Մի խոսքով, հետևեք ձեր զգացողություններին և ձեր վերաբերմունքին, դա կարող է անդրադառնալ առողջության վրա։ Իսկ մենք հիշեցնենք, որ այսօր հոկտեմբերի 15-ին ձերքերը լվանալու համաշխարհային օրն է, բայց նաև այսօր նշվում է սպիտակ ձեռնաբհետի օրը, որին անդրադարձել է մեր հաջորդ տեսանյութը։ Դիտենք։ Thank you.
1921 թվականներ, երբ բրիտանական Բրիստոլ քաղաքում ապրող երիտասարդ լուսանկարիչ Ջեյմս Պիքսը, ով դժբախտ պատահարից հետո կորցրել էր տեսողությունը, ինքնուրույն տեղաշարժվելու համար իր ձեռնափայտը ներկեց սպիտակ գույնով, որպեսզի շրջապատողներին հասկանալի դառնար նրա տիրոջ հատուկ կարգավիճակը։ Սպիտակ ձեռնափայտով տղան սկզբում անսովոր էր, և քանի որ անսովոր էր, դարձավ նաև տեսաների։ Ձեռնափայտն էլ ձեռքից ձեռք անցավ նախ Անգլիայում, ապա Անգլիայից դեպի եվրոպական այլ երկրներ, այդպես մինչև Ամերիկան։ Հենց Ամերիկայում էլ 1970 թվականից հոկտեմբերի 15-ը դառնալու էր սպիտակ ձեռնափայտի միջազգային օր։ Օր, որը ոչ թե տոն է, այլ ահազանգ, մեր կողքին կան ու իր մարդիկ, որոնց պետք է օգնել, նրանց նկատմամբ լինել հանդուրժող, հանդուրժողականություն, իրավունքների հավասարություն և ինտեգրում անփոփոխ կարգախոսով։ Եվ այսպես արդեն 97 տարի սպիտակ ձեռնափայտը մեր հասարակության մի մասն է, ոչ որպես խորհրդանշան, այլ իր, առանց որի կույր մարդու կյանքն էլ ավելի բարդ կլիներ։ Մինչ այդ դեռ 1931 թվականին սպիտակ ձեռնափայտի նշանակությանը համաշխարհային հնչեղություն տվեց ֆրանսիացի ակտիվիստուհի Գվիլի Դերբեմոնը, երբ մի քանի նախարարի ներկայությամբ երկու սպիտակ ձեռնափայտ հանձնեց՝ մեկը կույր զինվորականի, երկրորդը քաղաքացիական անձի, ապա սեփական միջոցներով գնեց ևս 5000-ը ու բաժանեց դրա կարիքն ունեցողներին, նրա օրինակին հետո շատերը հետևեցին։ Դա դարձավ ավանդույթ, և այսօր էլ հոկտեմբերի 15-ին շատերն են նախաձեռնում նվիրել սպիտակ ձեռնափայտ։ Դրա կարիքն այսօր ունի 37 միլիոն կույր, ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության ևս 125 միլիոն մարդ էլ ծայրահեղ վատ տեսնող է։ Նրանց բոլորին տարբեր միջոցներով միշտ կոչ է արվում դուրս գալ փողոց, գնալ հասարակության ընթարաջ, ձեռքին պահտադիր սպիտակ ձեռնափայտ։ Առավել ևս այսօր, երբ գործում է սպիտակ ձեռնափայտի օրենքը, այն է հանրային փոխադրամիջոցների վարորդները և ոչ միայն նրանք պարտավոր են լիարժեքորեն հարգել այն գույրերի իրավունքները, որոնք սպիտակ ձեռնափայտով երթևեկում են փողոցներում։ Եվ այսպես հիշեցնենք, այսօր սպիտակ ձեռնափայտի օրն է, և այսօր մեր հյուրն է լեզվաբան, սփյուռքագետ, դիպլոմանկավարժ, մանկարժական համասարանի դասախոս, ավականու անդամ, և այլ շատ հմտությունների տիրապետող ու հոբիների տեր մարդ Սիփան Ասատրյանը։ Նրան ճանաչողները վստահեցնում են, որ չնայած տեսողական խնդիրն է հիանալի կողմնորոշվում է տարածության մեջ, և որևէ հարցում չի զիջում այդ խնդիրը չունեցողներին, շտապեմ ողջունել նրան, բարև ձեզ։ Շատ ուրախ ենք, որ մեր տաղավարում եք այսօր։ Եվ բնականաբար կցանկանայինք խոսել օրվա խորհրդից, սպիտակ ձեռնափայտի օրն է այսօր, ինչով է առանձնանում այն ձեզ համար։ Շատ լավ, տեսանյութում բավականին լավ ներկայացված էր, կարծում եմ, արդեն սպիտակ ձեռնափայտի պատմությունը, թե ինչ ճանապարհ է անցել, և մոտավորապես մեկ դարի պատմություն ունի, սակայն մեր հայաստանյան իրականության մեջ սպիտակ ձեռնափայտը շատ վերջերս է հայտնվել, մոտավորապես երևի թե 9-10 կամ 8-9 տարի առաջ, այո, շատ ուշացումով է եկել։ Բայց ի՞նչն է պատճառը, ինչի՞ չենք տեսնում այդ խնդիրն ունեցող մարդկանց։ Գիտեք, ամենագլխավոր պատճառը իմ կարծիքով մշակույթն է ձևավորված։ Պարզապես մեզ մոտ խորհրդային տարիներին, քանի որ կարծում եմ, որ խորհրդային միությունը երկաթե վարագույրով առանձնացված էր, կարելի ասել, ամբողջ աշխարից, երևի թե այդ պատճառով նաև սպիտակ ձեռնափայտի ուսուցումը նախ շատ ուշ մտավ խորհրդային միություն, և երկրորդը Հայաստան երևի թե չհասցրեց մտնել այդ տարիներին, և սպիտակ ձեռնափայտի ուսուցումը մնաց, այսպես ասած, երկրորդական, երրորդական պլանում, այսինքն չտեսնողների ինքնուրույն տեղաշարժը, անկախությունը չդրվեց առաջին պլանում,
ի տարբերություն նրանց, այսպես ասենք, գիտելիքների տրամադրման կամ ինչ-որ հմտությունների փոխանցման։ Այսինքն, ընդամենը երրորդ-չորրորդ պլան մղվելու արդյունք կարելի համարել սպիտակուզերնապայտի ուշ մուտք գործումը Հայաստան, թեև այսօր էլ շատ քիչ մարդիկ են դեռևս օգտագործում, որտեղ էլի եմ կրկնում, մշակույթ դեռևս չի ձևավորվել, դեռևս կարծրատիպեր գոյություն ունեն հասարակության մեջ և նաև հաշմանդամություն ունեցող անձանց մեջ այդ տիրող կարծրատիպերը։ Ընդամենը մշակույթի հարց է, որը դեռ ձևավորված չէ։ Իդեպ ասեմ, որ վերջերս մի հանդիպման էի Ռուսաստանից ժամանած տեսնողներից մեկի հետ մեր համալսարանում, որը հասարակական կազմակերպություն ունի Ռուսաստանում, և նա ասում էր, որ օրինակ Փարիզում, որը գիտենք ավելի մեծ, բնականաբար մեգապոլիս է, քան Երևանը, և ավելի խճողված երթևեկությամբ, ավելի շատ մարդկանցով և ավելի լայն փողոցներով ու փողոտաներով, բայց այնտեղ կարելի է ասել, որ գրեթե 100%-ով չտեսնողները քայլում են սպիտակ ձեռնափայտով։ Փարիզն էլ, մենք ասում ենք Եվրոպա և պատկերացնում ենք, չգիտեմ ինչեր, բայց հենց այդ մեգապոլիսներն էլ շատ, այսպես ասած, շատ-շատ հարմարեցված չեն, կատարյալ կերպով հարմարեցված չեն հաշմանդամություն ունեցող անձանց։ Այո, համեմատել չի կարելի բնականաբար, բայց մեր մոտ այդ խնդիրը լուծված է կարծես թե միայն փոքր կենտրոնում։ Փոքր կենտրոնում է թեթևակի չափով լուծված։ Այո, Պողոտա, Պրոսպեկտ, Թումանյան փողոց, Նալբանդյան, ծայրամասերում էլ են արդեն քիչ-քիչ հայտնվել, կոնկրետ Արաբկիրում եմ մի քանի տեղ վերջերս տեսել, որ արդեն ձայնային լուսակիրներ կան, զուտ ձայնային լուսակիրների և նաև տակտիլ սալիկները մեկ-մեկ արդեն տեսնում ենք նաև քաղաքում, նույն Թումանյան փողոցում, տակտիլ կետային, այսպես ասած, սալիկներ, որոնք նախազգուշացնում են, որ չտեսնողը չդուրս գա դեպի երթևեկելի գոտի, բայց այո, մենք հասկանում ենք, որ այստեղ մշակույթի խնդիր է, մենք դեռևս չենք կոտրել մեր կարծրատիպերը, մենք դեռևս ամաչում ենք, մենք դեռևս հասարակությունը ամաչում ենք, եկեք հասկանանք, ինչից ենք ամաչում կամ ով է ամաչողը։ Շատ լավ, տեսնողը ամաչում է, որ տեսնում է չտեսնողին, չտեսնողը ամաչում է, որ նա չտեսնողը, ինչից ենք ամաչում։ Ավելի շատ երևի կոմպլեքսավորվում ենք մենք հաշմանդամություն ունեցող անձ ինքս, որովհետև մենք երևի թե խուսափում ենք հայացքներից, խուսափում ենք ֆիքսվածությունից։ Սիփան, դուք այդպես ինչ եք կարծես։ Դուք ասել եք շատ մեծ հաջողությունների և… Այո, և ես երեք տենց թեթև միշտ Facebook-ում եմ փորձում հանդես գալ նաև այնտեղ, և գրեցի, որ իմ հաջողությունների շատ մեծ մասն էլ իմ սպիտակ ձեռնափայտի միջոցով եմ այսպես ասած հասել, որովհետև իմ ձեռնափայտը ինձ ապահովում է մոբիլություն, տեղաշարժվելու, ազատ տեղաշարժվելու հնարավորություն, և նույնիսկ մի քանի աշխատանքով օրվա ընթացքում զբաղվելու կարողություն, մետրոներով, տրանսպորտով վազվզելու կարողություն, և այլն, և այլն, և այլն, այսինքն մարդկանց դիմելու այդ բարիերի հաղթահարումը, եթե պետք է օգնություն խնդրել, բազմաթիվ հոգեբանական խնդիրներ պետք է անձ հաղթարի սպիտակ ձեռնափայտը վերցնելուց առաջ, բայց քանի որ երբ որ անդադար հասարակությունը քեզ հիշեցնում, այո, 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 եթե սպիտակ ձեռնափայտը ինչ են վերցնում կամ ոչինչ, ասենք ինչ որ մեկի թևը, այսպես ասենք, վերցնենք ինչ որ մեկի թևը, ավելի անընդհատ ինչ որ մեկից կախված ենք լինում, այո, կախվածությունն է դա լինում։ Իհարկե մենք ունենք շատ հրաշալի ընկերներ և ծնողներ, հարազատներ, կին, երեխաներ, ամեն ինչ, ընտանիք, բայց դա կարծում եմ, որ չի խանգարում ինքնուրույն մեր առևտուրը կատարելու, որովհետև մենք անհատ ենք և բնականաբար ինչ-որ մեկի կցորդը լինելու կարիք չունենք, դա չենք ընդունում հիմնականում։ Ինչպես հաղթահարեցիք դուք այդ հոգեբանական խնդիրը և երբ հուշենք նաև հեռուստատիտողին, հա, որ դուք վերցրեցիք այդ ձեռնափայտը, գնացիք, ինչպես հուշենք մնացածին։ Ամեն մեկը իմ կարծիքով անցնում է իր ճանապարհը յուրովի։ Մենք ձեր ճանապարհի մասին խոսում։ Ես իմ ճանապարհի մասին խոսեմ, չգիտեմ ինչ հուշել մյուսներին, միգուցե իմ ճանապարհը օգտակար լինի մյուսների համար։ Ես մի ժամանակ ես ինքս չէի քայլում բնականաբար սպիտակ ձեռնափայտով, անընդհատ ինչ-որ մեկի ուղեկցությամբ էի տեղաշարժվում, և արդեն մոտ երևի 8-9 տարի է, ինչ սպիտակ ձեռնափայտով սկսել եմ տեղաշարժել։ Ինձ օգնեց երևի թե այն ինֆորմացիայի հասանելիությունը, որ ես իմացա, որ լինելով չտեսնող մարդիկ Եվրոպայում, Ամերիկայում, որոշ երկրներում, ավելի զարգացած երկրներում կարողացել են հաղթարել այդ խնդիրը և օգտագործում են շատ հանգիստ սպիտակ ձեռնափայտը։ Ես հանդիպեցի այլ չտեսնողների հետ, հիշում եմ ամերիկացի երկու չտեսնողների հետ իմ հանդիպումը, որոնք որոշել էին
աշխարհը շրջել սպիտակ ձեռնափայտով, չգիտեմ որտեղ են հիմա հասել, երևի արդեն պտտվել են ամբողջ աշխարհը։ Եթե քանի տարի առաջ եք իրենց անդրադառնում։ 8-9 տարի առաջ են դարձել։ Եվ Հայաստան էին հասել, երբ որ ես նրանց զարմացած հարցրի, թե Երևանում դժվար չէ արդյոք տեղաշարժվել, նրանք ասացին ոչ։ Իհարկե ես այդ ժամանակ չհավատացի, բայց ինչ որ մեջ, ինչ որ մի բան իմ մեջ շարժվեց եւ այո, դա կապիտալիստներ ձեզ խախտում են։ Այո։ Եվ հետո հիշում եմ, որ Ամերիկայից հարազատներից խնդրեցի ձեռնափայտ ուղարկել ու ծնողների հետ մի օր մի փոքր թեթև վեճ, եթե դա կարելի է թեթև ունենալ, թեթև անվանել, ունեցա եւ ասացի, որ ես ունեմ արդեն։ Բնականաբար չեմ մեղադրում, որովհետեւ նրանք չէին պատկերացնում, որ չտեսնողը կարող է։ Դե մտածում են ձերապահության մասին առաջ։ Նրանք չեն հաղթահարում այդ վախը, այո, եւ հոգատարություն էին։ Այո, եւ ես, բայց հիմա պարկասով շատ լավ հաղթահարել են, արդեն շատ լավ ոչ մի խնդիր արդեն չունենք, որովհետեւ տեսան, որ իրոք հնարավոր է, տեսան, որ մեթոդները սովորելուց հետո իրոք հնարավոր է ինքնուրույն տեղաշարժվել, եւ իմ հանդիպումը լեհ մասնագետների հետ, այսպես ասեմ, բախտս բերեց, եւ Եվրոպայից մասնագետներ ժամանեցին ինչ-որ ծրագրի շրջանակներում, հանդիպեցին ինձ հետ, չնայած ես արդեն սկսել էի ինքնուրույն ինչ-որ չափով օգտագործել, ինքս ինձ նոր գտնել հմտությունները, ավելի կատարելագործությունների մասին է խոսքը։ Ուրեմն սպիտակ ձեռնափայտով տեղաշարժվելու հմտությունների մասին է խոսքը, կան հատուկ տեխնիկաներ, հատուկ մեթոդներ, ինչքան ժամանակ է պետք, որ մարդիկ սովորեն հնարավորանալ։ Դա մի փոքր անհատական է, բայց համենայն դեպս խոսքը, որ 100 օրում մարդը ռեաբիլիտացիոն կենտրոններում, Եվրոպայի մասին է խոսքը, մենք Հայաստանում չունենք այդպիսի կենտրոններ, ցավոք սրտի, այնտեղի կենտրոններում մոտ 100 օր պարապելուց հետո անձը կարողանում է սպիտակ ձեռնափայտով արդեն դիաշեք ինքնուրույն, այո, տեղաշարժվել։ Իհարկե դա էլի եմ կրկնում, անհատական է, եւ մարդու հմտություններից այդ ադապտացիայի, այսպես ասած, որակից։ Սիփանին նայելով, դիտելով եւ լսելով հիշեցի մի կյանքի դրվակ, որը ինձ ապշեցրել է պարզապես։ Ես ամեն տարի գնում եմ Ռուսաստանի Դաշնության տարբեր քաղաքներում, գործում է այդպիսի սոցիալական գովազդի փառատոն, որը կոչվում է Պարա։ Եվ մեր փառատոններից մեկի ընթացքում գրանդ-պրի ստացավ մի քույր երիտասարդ, Ալեքսանդր Աունով, որը որ մարաթոն էր վազում, եւ ոչ միայն ինքն էր վազում, այլ նաեւ օգնում էր ուրիշ մարդկանց վազել։ Եվ նա պատմեց, այսինքն քույր մարդը վազում մարաթոն, ես Իոաննայիտը չեն կարա դա անել, իսկ ինքը անում է։ Եվ դա հերիք չէ, նա պատմեց մի պատմություն, որորից մի օր Եկատերինբուրգ քաղաքում կանգնած էր քանգարում, հեռախոսով զանգում էր, եւ ինչ որ շատ վատ անձն, աննասուն, լավ անվանենք դրանը, հեռախոսը նրա ձեռքից գողացավ եւ փախավ։ Հասել եմ, այն թե չասեմ։ Բռնել է նրա։ Եվ հասնել է ոստիկաններին։ Խնդրեմ։ Քույր մարդ, հասկանում եք։ Եթե ես դրանց հետո ասացի, որ մենք ենք քույր, դուք չեք քույր, իրականում։ Ցավոք սրտի, մենք հասարակությունը մտածում է մեզ, որ մենք իրոք, այսպես ասած, որակում է հաշմանդամ բառով, եւ չի տեսնում մեր, այսինքն եթե անգլերենի հետ համեմատենք բառը, disability եւ extrability, այսինքն մեր extrability-ները, հաշմանդամություն ունեցող անձանց այն ունակությունները, այն առավելությունները, որոնք չունեն հաշմանդամություն չունեցող անձինք։ Այո, իրոք այդ առավելությունները կան, պարզապես մենք այդ առավելությունները շատ ժամանակ չենք կարողանում ռեալ օգտագործել։ Եվ եւս մեկ խնդիր, եթե կարելի է, ես գիտեմ, որ Հայաստանում կա քույրերի դպրոց, բայց կարծես թե այնտեղ շատ խնդիրներ կան դեռ չլուծված, հա, կան ծրագրեր, որոնցում նաեւ դուք եք ներդրում ունենալու, որ հենց դպրոցից սկսած շատ ավելի լայն լինի հնարավորությունը քույրերին Հայաստանում ապրելու։ Բնականաբար համագործակցություն դպրոցի հետ կա, մենք որպես շրջանավարտներ կապում ենք մեր հնարավորինս կապում ենք մեր բա։ Այո, գրականության պակաս կա, գրքերի, դասագրքերի պակաս կա, բնականաբար այդ ամենը կա։ Միգուցե գտնենք տարբեր ճանապարհներ, փորձում ենք, ամենեն դեպս փորձում ենք գտնել տարբեր ճանապարհներ, նաև դպրոցում, որտեղ փոքր ժամանակվանից, իրոք փոքր ժամանակվանից պետք է անձին ադապտացնել կյանք դուրս գալուն եւ ինքնուրույն լինելուն։ Այո, այնտեղ կա տարածական կողմնորոշման այգի, այսպես ասած, որտեղ նախնական պարապմունքներ պետք է անցկացվեն չտեսնող երեխաների հետ, նախքան պատկերացեք, փոքրիկ քաղաքի մոդել է,
Եվ այդ քաղաքում պետք է նախնական պարապմունքներ անցկացվեն, հետո որ չտեսնողը պատրաստ լինի դուրս գա եւ ավելի մեծ քաղաքում ինքը կարողանա տեղաշարժվել եւ այն այսինքն պատկերացում ունենալ։ Գիտեք, մտածողությունը կամաց-կամաց է փոխվում եւ միանգամից չենք կարող շատ մեծ արդյունքներ, այսպես ասած, ձեռք բերել։ Իրոք քայլ առ քայլ փորձում ենք նախ մեր մեջ ջարդել այդ կարծրատիպը եւ հետո նաեւ հասարակությունը կամաց-կամաց կսովորի։ Ինչպես ասել է մեծերից մեկը, բոլոր մեր խնդիրները մեր ներսում են։ Եթե մենք կարողանանք այդ խնդիրները մեր ներսում լուծեն, կարծես թե արտաքին աշխարհը կհասկանա, որ խնդիր այլևս չկա։ Սիպան ապացուցում է դա ամեն օր։ Այո, մեր հյուրներ այսօր Սիփան Ասատրյանը, ուղղակի տաղանդ կարելի ասել, շատ կողմերով։ Շնորհակալ ենք ձեզ զրույցի համար եւ այն էներգիայի համար, ինչ դուք մեզ տվեցիք Սիփան ջան։ Նշեմ, որ Սիփան լեզվաբան է, սփյուռքագետ, դիպլոմանկավարժ, մանկավարժական համալսարանի դասախոս, ավականու անդամ, լիարժեք կյանքով ապրում է, որով շատ-շատ մարդիկ, ովքեր տեսնում են, չեն ուր ապրում։ Շնորհակալ ենք ձեզ Սիփան ջան, իսկ մեր հաջորդ տեսանյութը նվիրում է հենց այն մարդկանց, ովքեր կարողացել են հաղթահարել այս խնդիրը եւ դիտենք տեսանյութ։ Ես ցանկացած բան կարում եմ կարդամ համակարգչով, ոնց որ ուրիշի օգնության կարիքը տենց առանձնապես չեմ էլ ունենում կարդալիս։ Օգտվում եմ ազատ Facebook-ից, չգիտեմ, ամեն ինչ ինչ-որ դուք եք անում, iPhone-ից։ Իրավաբանի և երաժշտի մասնագիտությամբ մագիստրոսի աստիճանով այսօր վարչապետի վերահսկողության ծառայության պետի տեղակալի պաշտոնում։ Ծանոթացեք, Ալբերտ Աբգարյանն է։ Տարեկանից նվակում է, 12 տարեկանից նաև ստեղծագործում։ Արդեն սովորում էր Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանի վերջին կուրսում, երբ որոշեց երաժշտությունը համատեղել իրավաբանության հետ։ Ու այդպես, մինչև այսօր պետական պաշտոնի հետ զուգահեռ դասավանդում է կոնսերվատորիայում, դարակում էլ արդեն ունի հեղինակած 100 ստեղծագործություն։ Դժվար էր այն ժամանակ պատկերացնել, որ կարելի է ունենալ տեսողության խնդիր եւ պետական համակարգում աշխատանք ունենալ։ Օրինակ, երբ որ ես 2004-5 թվականներին ազգային ժողովում արդեն աշխատում էի, այդպիսի բան պատկերացնելը շատ շատերի մոտ անհնար է։ Հետո, երբ որ տարիներ անց աշխատանքի Հանրապետության նախագահի աշխատակազմում, դա ևս զարմանալի էր, նույնիսկ պետական համակարգում աշխատող շատ պաշտոնյաների համար։ Երևի մի տարի լրիվ անվճար աշխատելը։ Երբ որ մարդիկ գալիս էին ժամը 9-ին, այն էլ մի կերպ աշխատանքի, կամ 9:30-ին, ես 8:30 էի գալիս, 8-ին էի գալիս։ Այսինքն ես փորձել եմ միշտ անել ավելին, քան տեսողության խնդիր չունեցողից ապահանելու։ 3 տարեկանում դժբախտ պատահարի արդյունքում կորցրած լույսը այսօր նա գտնում է ամեն մի նոր աստիճան բարձրանալիս, ամեն օրը մի նոր մարտահրավեր է, չվերջացող պայքար ու ոչ մի դեպքում հիասթափություն։ Եթե ես ինչ-որ բանից հիասթափվում եմ, ապա դա տևում է կես ժամ, մեկ ժամ, դրանից հետո ես ավելի ուժեղացած շարունակում եմ քայլերը, պայքարը, տեսողության խնդիրը որևէ կերպ չի կարող խոչընդոտ հանդիսանալ մարդու գիտելիքների կարողությունների նկատմամբ։ Մի քանի օր առաջ ընկերներից մեկի հետ էինք խոսում, ասում եմ, միշտ այնպես որ խոսում են քո մասին, չի եղել մի դեպք, որ մեջ վերեն տեսողության խնդիրը։ Այսինքն, ես այնպես եմ կարողացել անել, որ այդ խնդիրը որևէ մեկի համար նկատելի չլինի գործունեության ընթացքում։ Նույն ուժն էլ փոխանցում է իր երեխաներին, նրանք երկուսն են, դեռ վստահ է Ալբերտը։
Հակոբի դեպքում շուտով կծնվի երրորդը, ապագա կնոջ հետ հասարակական կազմակերպությունում ծանոթացան, սիրահարվեցին և արդեն 8 տարի կիսում են կյանք ու կենցաղ, նաև փողոցների անմաչելիություն և մասնագիտական փնտրտուքներ։ Շատ կուզեի, որ օրինակ քիմիկոս դառնայի, շատ եմ սիրել այդ առարկան կամ աստղագետ, աստղաֆիզիկայով զբաղվել, առաջ գնալ ուսումնասիրել, բայց նորից տեսողության հանգամանք ինձ խանգարեց։ Մյուս ոլորտը, որ ինձ շատ էր հետաքրքրում, դա զինվորական ծառայություններ, որը նույնպես չէի կարող, և ինձ շատ էր հետաքրքրում քաղաքականությունը։ Ընդունվեցի միջազգային հարաբերություններ ֆակուլտետի քաղաքագիտություն բաժին։ Հենց այդտեղ էլ կանգ առավ Հակոբը, բակալավրիատ, հետո մագիստրատուրա, գերազանց առաջադիմություն, աշխատանք, թղթակցում էր տարբեր թերթերի, հիմա էլ դասավանդում է «Դասավանդիր Հայաստան» ծրագրի շրջանակում, Հայաստանի գյուղերից մեկում, ինչպես մեկը բոլորից, բայց ոչ բոլորի նման։ Երևանից դուրս գյուղական համայնքներ շրջում ես եւ այլն, զգում ես, որ մարդիկ իրենց դարպասների առաջ կամ փողոցների վրա կանգնած նայում են, թե ինչպես ես գնում։ Որոշ ժամանակ հետո վստահ եմ, արդեն վարժվում են, սովորականադառնում և դա է նորմալ։ Երբ որ ես առաջին անգամ դուրս եկա և սկսեցի օգտվել մետրոպոլիտենից, շատ տհաճ իրավիճակների մեջ ենք ընկնում, տրանսպորտում, փողոցում, մարդիկ ավելի ճիշտ են վարվում։ Երբ որ չկար այդ ամեն ինչը, մենք ենք մեղավորվում, որովհետև մեծ մասամբ փակվում ենք տաներում, դուրս չեն գալիս, մարդիկ մեզ չեն տեսնում, չեն ճանաչում։ 8 ամսականում հարբուխ, սխալ բուժում և օր օրի վատացող տեսողություն, այդպես մինչև 10 տարեկան։ Այսօր Հակոբն աշխարհը հիշում է 10 տարեկանում տեսածի նման, չվերջացող լավատեսությամբ և ամեն օր հասարակության մեջ մեկ քայլ առաջ գնալով։ Երաժշտություն եմ լսում, գիրք եմ ընթերցում, հիմա համակարգչային տեխնիկան զարգացել է և ավելի մաչելի են դարձել գրքերը մեզ համար։ Շատ կուզենայի, որ իմ տանը, երբ որ ինչ-որ բան եմ ուզում սարքել, կտրել, չափել և այլն, կամ քար դնել քարի վրա, ես ինքս անեի, ոչ թե վարպետ գտնեի, կուզեի կնոջս դեմքը տեսնեի, երեխաներիս դեմքը տեսնեի, առավոտվա, չգիտեմ, արևը տեսնեի, արևի լույսը, լույսը ընդհանրապես, բնությունը, կարոտել եմ, ես դրանք ժամանակին տեսել եմ, բայց հետո չեմ տեսել։ Սա եմ ձեռնափայտը, առանց սրա ես ոչինչ չէի կարողանել, այլ ասել իմ ճանապարհի հուսալի ընկերն է։ Ամենուր և ամենօր Երևան քաղաքի սպիտակ ձեռնափայտով տղան է, մետրոյի աշխատակիցները նրան արդեն լավ են ճանաչում, տրանսպորտի մեջ նրան տեսնելիս վարորդները էլ չեն զարմանում։ Սիփանն է, մանկավարժական համասարանի դասախոս, Երևանի նոր ընտիր ավականու անդամ, մի շարք հասարակական կազմակերպությունների ակտիվ ներկայացուցիչ։ Հասնում եմ, որովհետև ես մոբիլ եմ, այսպես ասած, ես շարժվելու, տեղաշարժվելու խնդիր չունեմ, դրա համար ես կարողանում եմ ներգրավել մի քանի տեղերում։ Աշխատամուտք ունեցող անձը բնականաբար միայն սպառողի կարգավիճակում պետք է չլինի, հասարակության մեջ ընդհանրապես նա տվողի կարգավիճակում պետք է լինի, պետք է տա և ոչ թե սպառի ցավոք սրտի։ Պետական համակարգում և ընդհանրապես հասարակության մեջ մենք սպառողի միայն համբավ ունենք։ Շատ ժամանակ ասում են, որ բանը չես տեսնում, ասում են, բա ինչ ափսոս, լավ է սիրուն տղա ես, օրինակ, կամ լավ է սիրուն աղջիկ ես, եւ այն եւ այն, այսինքն դա արդեն խարան ա դնում, արդեն խտրականություն ա դնում մարդու մեջ։ Կարևորն այն է, որ հասարակությունը հաշմանդամության մեջ չտեսնի ցավ եւ տարապանք կամ միայն ցավ եւ տարապանք։ Ամեն անգամ մի նոր ձայնային լուսացուցիչի ու նոր խաչմերուկի հանդիպելիս ուղղակի պարզապես իմ հոգին, այսպես ասած, ծնծում ու փառավորվում է։ 4 տարեկան էր, երբ կորցրեց տեսողությունը գրիպի հետևանքով, բայց չկորցրեց ոչ լավատեսությունը, ոչ էլ հույսը։ Ամենաբարդ փուլը դեռահասությունը, արդեն անցյալում է, իսկ ապագան օր-օրի ավելի պայծառ է թվում։ Իր 2 տարեկան դստեր թոթով լեզվով, կնոջ հոգատար ձեռքերով, իրեն վստահող գործատուներով հասարակության ավելի ներառված դառնալով։ Կուզեմ տեսնել, ինչու՞ չէ, կուզեմ տեսնել, եւ ամեն ինչը կուզեմ տեսնել, բնությունը, երեխայիս,
կնոջս, բայց դա ինձ չի խանգարում, որ ես չապրեմ։ Ամեն դեպքում չտեսնելը չի խանգարում չապրեմ, որտեղ ես կարող եմ շոշափել, չէ՞։ Ես կարող եմ շոշափել, ես կարող եմ պատկերացում ունենալ, կարող են մասնագետները գծել ինչ-որ պատկերներ ինձ համար, կինս կարող է սովորեցնել տարերը եւ գծել ինձ համար որոշակի պատկերներ, զարգացնել ինձ պատկերացումը։ Ես կտեսնեմ, բայց ուրիշ ձևով։ Սիփանը, Հակոբը, Ալբերտը։ Միանման երազանքներով, տարբեր աշխարհընկալմամբ, բայց աշխարհին ուղված միևնույն հայացքով։ Տեսնել աշխարհը, արևը, լույսը եւ աչքի լույսի պես պահել, պահպանել։ Միմյանց, մեր ձավորներին։ Գնահատենք մեր ամեն ինչը, ամեն օրը, լուսաբացից մինչև գիշեր։ Իննան Կրչյան, Արտեմ Մկրչյան, Արտակ Մարտիրոսյան, հարավոտը Շանթում։Վերադարձանք եւ հիշեցնենք մեր հաղորդման հովանավորներին։ Մեր հաղորդման հովանավորն է Իմմա բժշկական կենտրոնը, որտեղ կատարվում են հոդերի, որովայնի, սոնոգրաֆիա, վահնաձև գեղձի էլաստոգրաֆիա, անոթների դուպլեքս հետազոտություն, էլեկտրոնների ռոմիոգրաֆիա, ինչպես նաեւ հոդերի հիվանդությունների եւ ողնաշարի կոմպլեքս բուժում։ Այս ծառայությունները կատարվում են զեղչված գներով, իսկ վահնաձև գեղձի սոնոգրաֆիան եւ 4-ից 14 տարեկան երեխաների ճիճվակրության ստուգումը կատարվում է անվճար։ Իմմա բժշկական կենտրոն, հասցե Մաշտոցի 33 կոտորակ 1, հեռախոս 50 80 50։ Մեր հաղորդման հովանավորն է նաև Դավինչի ռեստորանը, այն 130 անձի համար նախատեսված բարձրակարգ ռեստորան է, գեղեցիկ ու հարմարավետ տաղավարներով ու համեղ ուտեստներով։ Դարձրեք ձեր օրը հաճելի Դավինչի ռեստորանում, հասցեն 16-րդ թաղամաս, Նորաշեն 21 կոտորակ 3, հեռախոս 041 100510։ Մեր հաղորդման հովանավորն է նաև Դիլիջան Պարկ Ռեզորտ եւ Վիլաներ հյուրանոցային համալիրը։ Այն առաջարկում է հարմարավետ սենյակներ, քոթեջներ, կոնֆերանսի սրահներ, ռեստորան, բար, բացօթյա տաղավարներ եւ իհարկե համեղ ուտեստներ։ Այստեղ կարող եք անցկացնել ձեր հարսանյաց հանդեսը կորպորատիվ եւ առհասարակ ցանկացած միջոցառում։ Համալիրը գտնվում է Պարզլի Չտանող ճանապարհին, Դիլիջանի ազգային պարկում։ Դիլիջան Պարկ Ռեզորտ եւ Վիլաներ, հեռախոս 044 604 604։ Եթե շարունակում է օրվա դեղատոմսն իր ժողովրդական խորհուրդներով։ Ժողովուրդ, առաջ։ Աշունն արդեն իր անուշաբույր մրգերով թակել է մեր դուրը եւ այսօր մենք այդ մրգերից առանձնացրել ենք Սերկևիլը, որի օգտակարությունը կբացահայտենք Մարիամ Վահանյանի օգնությամբ։ Բարև ձեզ, Տիկին Վահանյան։ Բարև ձեզ։ Սերկևիլը մենք որպես կանոն այնքան էլ առանձին չենք օգտագործում, ավելի շատ օգտագործում ենք մուրաբաների տեսքով կամ հազում ենք օգտագործում ենք սերկևիլ։ Դա այն ժամանակներն էր, որ սերկևիլը երբ ուտում էինք խեղտով էր, ուներ տտպող համ։ Իսկ հիմա կա սերկևիլի շատ լավ հրաշալի տեսակներ, որոնք կարծես թե խնձորի հիբրիդ լինի եւ տեսակը հրաշալի է եւ յուրաքանչյուր մարդ ուտում է խնձոր, թե սերկևիլ չի տարբերվում մեկը մեկից։ Բայց իհարկե օգտակար է։ Նույնիսկ կարելի ասել շատ օգտակար է, իհարկե, շատ ավելի օգտակար է, բշկությունը գտնում է, որ այն տտպող, այն խեղտող սերկևիլն է ավելի օգտակար, երբ մենք օգտագործում ենք հազի, շաքարային դիաբետիկների, այնտեղ սիրտանոթային համակարգի, արյան անոթների էլաստիկությունը լավացնելու եւ բացի այդ, այն հրաշալի ազդում է մեր ուղեղի արյան անոթների վրա, ունում աթերոսկլերոզ առաջանա եւ ի վերջո մեր ուղեղի աշխատանքը, կենտրոնները շատ ավելի լավանում են հենց այդ սերկևիլը օգտագործելուց։ Բայց ասեմ ձեզ, այս սերկևիլը նույնպես հրաշալի է, այն մեր մրգերի կարելի ասել թագավորն է, ինչու, որովհետեւ բավականին շատ բջանյութի քանակություն է պարունակում, չեմ հաշվում, որ միկրոէլեմենտների քանակությունը, վիտամինների քանակությունը, կակալի, կալցի, սրտի աշխատանքը կարգավորող, եւ բացի այդ, այն շատ լավ է ազդում մանավանդ երեխաների մոտ, երբ կա փորլուծություն, ինչ են անում ընդամենը։ Փորլուծության դեպքում օգտագործում ենք մենք հենց կորիզները հանում ենք, լցնում ենք, կամ կարող ենք ուղղակի լցնել այսպես։ Կորիզներն է օգտակար այս դեպքում։ Շատ օգտակար է կորիզները, եթե կա երեխաների մոտ։
Ընդհանրապես, մեկ սերկեֆիլ կարելի է անել, լցնել վրան երասար ջուր, ընդ որում երասար ջուրը լցնելուց հետո անպայման պետք է անել տաք վաննա, չէ՞ որ կեղևի կճեպները շատ ավելի հաստ են, որպեսզի այն կարողանա իր բոլոր օգտակարությունը փոխանցի ջրին։ Փոխանցի ջրին, այո։ Եվ մենք 15-20 րոպե վաննայի մեջ պահելուց հետո թողնում ենք մոտավորապես այնքան, որ դառնա տնային ջերմաստիճանի, այսինքն 28-29, և երեխան աշնանաբար կունկում խմում է, ընդ որում խմում է օրը 3 անգամ, մինչ ուտելը, և նրա այդ երևույթները աղիների հետ կապված վերանում է, և եթե կա անգամ երեխաների մոտ, թե մեծերի մոտ կա հազ, աստմատիկ երևույթներ, ապա այդ թոքերի խնդիրներ բորբոքում, ապա այդ դեպքում ինչ ենք անում, մենք ուղղակի կորիզը այդպես օգտագործում ենք, իսկ հենց այսպես փորում ենք, թե կուզ այսպես, լցնում ենք մեջը շաքարավազ, ընդվորում անպայման շաքարավազ, որտև մեղրի հետ այն ավելի չի տալիս իր օգտակար հատկությունները ջրային մասը։ Ավելի ցանկալի է շաքարավազի համար կամ շաքարի փոշի։ Ուղղակի լցնում ենք մեջը և թողնում իհարկե ջեռոցի մեջ, իհարկե պետք է անպայման բերանը փակ պահել, որպեսզի այն ավելի լավ տա, և ջեռոցի մեջ վերին մասը դառնում է ավելի հեղուկա նման, կարելի օգտագործել ամբողջը սերկեֆիլը և իհարկե հազի երևույթներից ազատվել։ Իհարկե այն օգտակար է նաև շաքարային դիաբետիկներին, ինչու հենց թարմ հյութը կամ հենց այսպես թեկուզ ջեռոցից հանում են և ուտում են։ Եվ հյութն է շատ առողջարար, և այդպես օգտակար է նաև հենց այդպես ջեռոցում դնելուց հետո, խորովելուց հետո օգտագործելը։ Այնպես որ միկրոէլեմենտների հզոր քանակ է, այն շատ առողջարար է, դեռևս շատ հին ժամանակներից է նրա օգտակար հատկանիշները պարզվել, և նրա համար բուժկությունը ընդունում է, ինչպես սև բողկը, ինչպես սխտորն ու սողը, այնպես էլ և սերկեֆիլը համարվում են, դա այո օգտակար մրգերի ցանկին են պատկանում, և կարելի է օգտագործել, որ յուրաքանչյուրիս մոտ խնդիրներ լինելուց, անգամ եթե խնդիրներ չլինելուց, անգամ կարելի է օգտագործել, որպեսզի չհիվանդանանք։ Շնորհակալություն, ահա այսպիսին էր մեր այսօրվա խորհուրդների չափաբաժինը, հետևեք մեզ, յուրաքանչյուր աշխատանքային առավոտ, չէ՞ որ առողջությունը ամենակարևորն է։Վիճակագրությունը փաստում է, որ աշխարհի յուրաքանչյուր 5 երկարակյաց մարդկանցից 4-ը կանայք են, և որպես կանոն նրանց մեծամասնությունը գյուղաբնակներ են։ Հիշեցնենք, որ այսօր գյուղաբնակ կանանց միջազգային օրն է, իսկ մեր հյուրերը քաղաքաբնակ կանայք են, որոնք գործի բերումով ժամանակի մեծ մասը գյուղերում են անցկացնում և հասցրել են ծանոթանալ Հայաստանի գրեթե բոլոր գյուղերի առանձնահատկություններին ու տարբեր բարեգործական ծրագրեր են իրականացնում։ Դրանց մասին առավել մանրամասն այսօր կխոսենք մեր ուղիղ եթերում, մեր տաղավարում են Կանաչարահետ հասարակական կազմակերպության մարքեթինգի խորհրդատու Ստելա Սարուխանյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես նաև տնտեսագետ մարքեթոլոգ Արմենուհի Սաֆարյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ ուրախ ենք, որ մեր տաղավարում եք այս պահին և հենց այս օրով, որովհետև տոնը և պետք է անդրադառնանք գյուղաբնակ կանայք։ Ուրախ ենք, որ կան մարդիկ, որոնք որ մեր գյուղերով հետաքրքրվում են։ Եվ կան կանայք, այո, որոնք մեր գյուղերով մեծամասնություն են այս պահին։ Առհասարակ կանայք մեծամասնություն են, 51%-ը բնակչության կանայք են, կյանքս կերար։ Սկսենք Ստելայից, հետաքրքիր է, որ գյուղերում եք եղել առհասարակ։ Որ գյուղերում չեք եղել։ Ավելի հարցը այսպես կարելի էր տալ, որ ժամանակը խնայինք, իրականում ուզում եմ սկսել այսպես, գյուղացին երկրագնդի կերակրող ձեռքն է և նա հարգանքի է արժանի, մեծարման է արժանի, և բոլորս պիտի գիտակցենք, որ եթե գյուղացին հիասթափվի, այդժամ քաղաքաբնակը կհասկանա, որ փողն ուտել հնարավոր չի։ Դրա համար փոխադարձ կապը պարտադիր է, և գյուղացին պիտի հասկանա, որ առանց քաղաքի գյուղը չի կարող ապրել, մենք մի ամբողջություն ենք։ Իրականում ինձ թվում է կարող է ապրել գյուղ առանց քաղաքի, չէ՞։ Ինչին է պետք, գադջետներ, հեռուստատեսություն։ Բայց զբոսաշրջիկները, որ գնան, եկամտի աղբյուրը մի քիչ պետք է, պետք է, իրականում պետք է, և ես աշխատում եմ Կանաչարահետ հասարակական կազմակերպությունում, որը իրականացնում է տարբեր ծրագրեր աշխատության կրճատումը գյուղատնտեսության միջոցով Հայաստանի բոլոր մարզերում։
Սակայն նախաձեռնությունը, որի մասին խոսելու ենք դրախտիկի պրոյեկտի, դա կամավորական է 21 կամավորների, Արմենուհին դա կներկայացնի, ես խոսքս ավարտեմ։ Գյուղերում ծրագրեր են կանում զբոսաշրջության զարգացման, մտածելակերպի փոփոխության և իրականացնում ենք ագրոհեղափոխություն և մեր հեղափոխությունը սկսել ենք մինչ այս հեղափոխությունը, մինչ Թավշյան։ Թավշյան։ Սեսելից Լենինն էր, հետո դուք, հետո Նիկոլ Փաշինյանը, պարզ։ Եվ մենք 21 ընկերներով նստեցինք, քննարկեցինք։ Ինչպիսի թիվ է դա սակրալ, ինչի 21։ Ասեմ ինչպիսի, ուղղակի մաղվեց կամաց-կամաց, մենք 40 էինք, այդ իրավիճակը քննարկում էինք, որ մենք բոլորս ապահովված ենք, աշխատանք ունենք եւ այլն, բայց մի բան մեր մեջ կիսատ է պակաս է, որովհետեւ մեր շուրջը բոլորը չէ, որ երջանիկ են եւ գյուղերում աղքատությունը եւ արտագաղթ է ներքին եւ արտաքին, եւ այսպես որոշեցինք իրականացնել մի պրոյեկտ, որի մասին Արմենուհին կպատմի։ Իսկայն Արմենուհին կխոսի դրախտիկի պրոյեկտի մասին։ Արդեն մոտավորապես տարին կլրանա, որովհետև անցած տարի դեկտեմբերի մոտ էր, որ խոսում էինք պրոյեկտի իրականացնելու մասին, ու շատ հաճելի է, որ կարող ենք փաստել, որ պրոյեկտը իրականացավ։ Այո, արդեն ունենք ձեռքբերած հաջողություններ, գրանցած թվեր, ինչի մասին միայն հաճույքով ենք կարողանում խոսել։ Պրոյեկտի նպատակն է ծայրահեղ աղքատության խնդիր ունեցող մարդկանց հույսներ շնչել, գործիքներ տրամադրել, որպիսի կարողանան ինքնուրույն առաջ գնալ, զարգանալ, եւ պրոյեկտը սկսեցինք նրանով, որ առաջինը ձեռքբերեցինք տուն դրախտիկում։ 21 հոգով մենք ունենք այնտեղ տուն, տան անունը Երազանքի տուն է, գյուղի մի ծայրից մինչև մյուս ծայրը գիտեն այդ տունը որտեղ է։ Մենք մտածում ենք արդեն։ Հիմա տեսնում ենք։ Ոչ միայն զբոսաշրջություն։ Իսկ ինչի ընտրվեց հենց դրախտի գյուղը։ Այ, դա էլ ունի իր պատմությունը։ Անունը դրախտ, բայց պայմանները դրախտի հետ ընդհանրապես կապ չունեցող եւ շատ ցավալի էր տեսնել այդ պատկերը։ Իսկապես դրախտ։ Վերածել դրախտի, այո, որովհետեւ երբ որ ասում էին դրախտ, մարդիկ պատկերացնում են, որ դա պետք է ինչ-որ կապ ունենա, բայց չուներ այդ պայմանները։ Եվ հիմա արդեն ունի, ասեմ, որ հիմա արդեն։ Այո, ունի, դրախտը անձնագրեր ունի, դրախտի անձնագիր ունի մեր նախագահ։ Վերջերս Սևան ստարտափի ժամանակ հանձնել ենք դրան նաև դրախտի անձնագիր նախկին մարս պետը։ Խնդրեմ։ Դրախտի։ Ինչպիսի։ Սա ինձ նման հիշեցնում է, ուրեմն Կուստուրիցան այսպիսի գյուղ ունի իր հայրենիքում, որ բաժանում է օրինակ քաղաքացիություն տարբեր-տարբեր հայտի մարդկանց։ Ինչ եք անում լավ, տունը գնեցիք։ Ունեք, նա Երազանքի տուն է, ինչ է կատարվում այդտեղ։ Գյուղացիները ինչպես վերաբերվեցին։ Մենք սկսել ենք անել գույքագրել գյուղի առավելությունները, թերությունները։ Գյուղը մոտ է գտնվում Սևանին, 3 կիլոմետր հեռավորությունում։ Այո, դրախտի գյուղի մասին է խոսքը։ Եվ գյուղի զբոսաշրջային երթուղիներն ենք առանձնացրել, որոնք կարող են հեռանկարային լինել, եւ արդեն ունենք տուրեր, որ ուղերձվում են դեպի գյուղ։ Գյուղացիների տներ կան, որոնք արդեն բարեկարգվել են եւ պատրաստ են B&B օգտագործման համար, արդեն տրամադրվել են, մարդիկ ստացել են եկամուտներ նման կերպով։ Նաեւ մեր գյուղ մտնելուց հետո աղմուկը, PR-ը այնքան է մեծացել, որ այնտեղ ներդրումներ են անում նաեւ հասարակ, սովորական մարդիկ, արդեն կան պլաններ։ Ոչ 21-ից, արդեն պլաններում կա կաթի վերամշակման արտադրամասը լինելու հետագայում։ Լավ, ինչ պետք է ինձ քաղաքի բնակչին տանի դեպի գյուղ, օրինակ ինչ պետք է գնամ, ցույց տամ երեխաներիս, ինչ կարող եմ անել, չէ՞ որ գյուղացին կարծես թե այսօրվա գյուղացին լավ ասենք շատերը, իրենք իրենց փակված աշխարհում են ապրում, հա, պարզ է, որ ջուր ուզես, ջուր կտան, բայց հաստատ չեն թողի գնաս կովիկների հետ խաղաս, այցիկների հետ խաղաս, եւ այլն, չգիտեմ։ Երբ առաջին անգամ գյուղ մտանք, հանդիպեցինք ոչինչ չասող հայացքների, ոչինչ չակնկալող հայացքների, եւ այնտեղ 20-40-60 դա պաշտպանողական ռեակցիան էր, 80 տարեկան, այո, նույն մտածելակերպը ուներ, ապրում էին օրով եւ երևի տատանվում էր օրերը շաբաթ-կիրակիներով սերիալների ժամերի փոփոխությամբ, այսինքն միանման դա պատճենահանված օրեր, այո։ Եվ մեր գնալուց հետո մենք այնտեղ մեծ ներդրումներ չարեցինք, որովհետև բոլորս էլ կամավորներ էինք եւ ավելի շատ ոգևորում էինք գյուղը մաքրելով, գետը մաքրելով, բայց մեզ տեսնելով, մեր Facebook-ի ակտիվությունը տեսնելով, մեր մասին կարճ ժամանակում գրեց Թեհրանի հույս շաբաթաթերթը, այլ туриզմ կայքը ռուսական, բոլոր TV-ները սկսեցին խոսել, ռադիոները մամլո ասուլիս ունեցանք եւ այնտեղ արեցինք Վարդավառը դրախտում փառատոնը, որին ներկա էր մարզպետը։
այսինքն գյուղ, որի տեղը ոչ ոք չի իմացել։ Շնորհակալություն, Մարսպետը իմացա, որ այդպիսի գյուղ կա իր մարզում։ Շնորհակալություն։ Մարսպետը նորանշանակ էր, այո, նա գիտեր, բայց այնուամենայնիվ համենայն դեպս կասեմ, որ երկու անգամ եկավ եւ նորանշանակ լինելու շատ հոգս էր, դա հեղափոխություն էր մեզ համար, որովհետև եւ մեր կողքին կանգնած էր այդ բոլոր ժամանակ, ինչ ծրագրեր, որ իրականացնում ենք։ Դա ամեն ինչ պարզ է, Մարսպետը երկու անգամ եկավ, ես ուզում եմ հասկանամ, գյուղացին հասկացավ, ինչ պետք է անի եւ հիմա դուք պետք է հորդորեք մեզ, ինչի համար ես պետք է վերցեմ երեխաներին գնամ գյուղ։ Հիմա ես ձեզ համոզում եմ, որ դուք տուն գնեք այնտեղ, հիմա ասեմ։ Ախ, տուն գնեմ անտեղ։ Այո։ Այո, գործ։ Ես ձեզ ասեմ, որ այնտեղ 1-2 տարի հետո տները բավականին թանկանալու են, որովհետև բիզնես բան է, այո։ Որովհետև դուք ամառանոց կունենաք այնտեղ։ Այնտեղ մեր ծրագիրը իրականացնելուց հետո, մեր աշխատանքը տեսնելուց հետո մեզ օգնության ձերք մեկնեց Մակի գրասենյակը եւ գյուղերի զարգացման ծրագրով, ቱրիզմի զարգացման մտավ գյուղ եւ հիմա իրականանում է շինարարություն, այնտեղ լինելու է հանրապետության համար մեկ ձյարշավարանը, երամակը, որտեղ դուք ձեր ընտանիքի եւ բալիկների հետ կարող եք գալ, ձիվ արել, մենք ունենք արդեն ոչ վճարովի։ Հա, ես ասեմ, որ եթե տուն գնեմ, արդեն անվճար։ Դուք լրացուցիչ ճեկամտի աղբյուր պիտի ապահովեք դրախտիկի մասին։ Այո, դրախտիկի մասին։ Հիմա ձյարշավարանն է կառուցվում, որը հենց նպատակն է, այսինքն նպատակը պիտի դնես, որ հասնես գագաթնակետին, լինի հանրապետության համար մեկ ձյարշավար։ Ամբողջ իմաստն առնում է, որ քաղաքացիները գյուղերում գյուղ ոչ դում գնեմ, ես հիմա շարունակում եմ, գյուղացիների տանը բնակվելով դուք ձեր ընտանիքով երեխաների հետ վճարում եք գիշերակացի եւ նախաճաշի համար ընդամենը 3000 դրամ, գյուղացին ունենում է լրացուցիչ եկամտի աղբյուր, դուք մաքուր բնություն եք ստանում, ինչ ենք ուտում, այն ինչ որ մեզ մաքուցեցին, թե կարող եք պատվիրել, դուք կարող եք առաջարկել, բայց այնտեղ պետք չի առաջարկել, որովհետեւ իրանք այնպիսի հյուրասիրություն են, այո, ապահովում, ասենք նպատակը, որ ձեր բալիկները, եթե, չգիտեմ, ինչ տարիքի են ձեր բալիկները, 18-ից միջև 3-4։ Մեր քաղաքաբնակ երեխաները կովը տեսնում են մուլտֆիլմերում, գունավոր խոսացող, իրական կով կարող են այդպես կթել։ Իրական կովը չի խոսում։ Այո։ Իրական ցույց տալ։ Եվ դա կարելի է փաստել, շփվել կենդանիների հետ, հավը ծույացել, ցուն գնալ, վերել, ծվածեղ անել, ավելուկ հյուսել գնալ, վայրի հավաքի, ուրց հավաքել։ Ավելուկի հետ այդքան համաձայն չեմ։ Ես չեմ ավել, ես ուղղակի չեմ։ Ունեմ խնդիր ավելի։ Ես ունեմ խնդիր ավելի կետայ։ Լավ, սա դրախտիկը եւ վստահ եմ, որ իսկապես դրել եք նպատակ եւ այդ նպատակի մասին այսօր արդեն խոսում ենք որպես իրականացող։ Իսկ մնացած գյուղերը մոտ 950-ից ավելի գյուղեր ունենք։ Կա արդեն նպատակ, որ եկող տարի խոսենք։ Ներքին բազմաբերդ։ Մոսես գյուղը, այո։ Այո։ Խնձորես, Քարաունջ։ Ինչ ծրագրեր կան առաջիկայում այսպես։ Առաջիկայում ունենք շատ հրաշալի սերունդ, ունենք Դասավանդիր Հայաստան կազմակերպությունը, ով դեսպան ուսուցիչներ է ուղարկում մարզեր, սա իմ համար Հայաստանի մեծ հաղթանակ է, ովքեր գնում են հենց սահմանամերձ գյուղեր, ու նրանք ուղակի ուսուցիչներ չեն։ Դեսպան, այսինքն դեսպան փոխաբերական իմաստով, այսինքն նրանք գնում են արդեն այստեղ վերապատրաստում անցած եւ սկսում են ծրագրեր բերել գյուղ, զարգացնել գյուղը, երեխաների հետ տարբեր էքսկուրսիաներ կազմակերպել քաղաք, ամին են կներկայացնել երեխաների հետ։ Ես մի հարցել ունեմ ձեզ տալու, միգուցե պետք է նաեւ այդ ուղղությամբ աշխատել, որ համաձայնվեք, որ այսօր գյուղը կորցնի իր կոլորիտը։ Գյուղի հին տները, գյուղի եջիր երդիկները, այդ լավաշ թխելը, բանը, ամեն ինչ մնացել է անցյալ, թե կա։ Կա։ Մենք ձեզ պիտի մի օր մեզ հետ ուղակի տանենք տուր, իսկական գյուղական տուր։ Ես մեկ լինում եմ գյուղերում, այո, ոչ։ Միասին, դուք երևի քաղաքամերձ գյուղերում եք լինում, որը ավելի շատ նմանեցվում է Արվարձան է դառնում կամաց-կամաց քաղաքի, իսկ իրական գյուղերը դա Տավուշի սահմանամերձ գյուղերն են, Լորվա, Շիրակի, որտեղ այո լավաշը թխում եւ շարում են ձմեռվա համար, որտեղ քիչիկ տուրա լինի, որը որ աչքերը կշոյի մարդկանց եւ կտարբերվի վերջը վերջը այն ու ինչի՞ չէր։ Տրիկների, աթարների կույտեր կա։ Կա, շատ բան։ Լավ, իսկ մնացած տարական ինչ որ բաները, խնդիրները լուծում են, օրինակ մարդիկ որտեղ են գնում լողանալու,
չգիտեմ, հյուրերի մասին խոսքը, այն տները, որտեղ որոնք որպես B&B են օգտագործում, այդ խնդիրը լուծված է, ինչպես նաև առաջիկա ՄԱԿ-ի ծրագրում եւս 10 տուն նախատեսվում է բերել այդ չափանիշներին համապատասխան, որովհետեւ հյուրերը լինելու են ոչ միայն մեր Հայաստանից, այլ նաև այսինքն շոկ ապրեն կուլտուրական, եթե նրանց ուղարկեն 45 մետր այնքում ձորի բերանին էքստրեմալ տուրիզմն է դա իրականում, իհարկե լավն է, բայց մնացածը դրախտիկը գտնվում է հարևանությամբ Կալավանի, ինքը շատ լավ տուրիստական գոտի է նաև համաշխարհային մակարդակով, տրանսկովկասյան արահետն է անցնելու նաև գյուղի մասով, այդ առումով էլ իր պոտենցիալը բավականին շատ է, տրանսկովկասյան արահետ, այո, մետաքսի ճանապարհ տուրիստական քայլ արշավային գոտի կոչվում է, դա Հայաստանում գումես ասում են մետաքսի ճանապարհ մեր գյուղովաց է, 955 մետաքսի ճանապարհն ունենք մեր Հայաստան։ Շատ բարի, ես հիշեցնեմ, որ մեր հյուրերն էին կանաչ արահետ հասարակական կազմակերպության մարքեթինգի խորհրդատու Ստելա Սարուխանյանը, ինչպես նաև տնտեսագետ մարքեթոլոգ Արմենուհի Սաֆարյանը։ Մենք շատ ուրախ ենք, որ դուք իրականացնում եք նմանատիպ ծրագրեր եւ հույսում ենք, որ այլ ավելի շատ կբարձրացնենք այդ ծրագրերի մասին եւ արդեն իրականացած կլինեն նրանք։ Այս անգամ դրախտիկից խոսեցինք, բայց արդյունքում բազմաթիվ գյուղեր են, որոնք հույս ունենanak, որ 950 պոտենցիալ դրախտիկներ կան։ Դրան այն երազանքի տներ։ Այս մեր եթերում այս պահին երազանքի գովազդը։ Հիանալի եթեր էր այսօր այդքան հիասքանչ հյուրեր ունեցանք, այսօր իմացա, որ Սերգե Ֆիլը մեր թակավորն է, այսօր իմացանք, որ ձերքեր լվանալը շատ օգուտ է եւ պետք է լվանալ նաեւ ձերքերը բոլոր վատ գործերից։ Եկեք վատ գործեր չանենք, որ հետո ձերքեր չլինեն։ Այո, անդրադարձանք նաև սպիտակ ձեռնափայտին եւ իհարկե գյուղերի կանանց, որոնք նաև պետք է հիշեն, որ պետք է ոչ միայն խալաթով լինեն, այլ նաև հետևեն իրենց ապրեն կյանքով եւ սիրեն իրենց։ Իսկ եթե չեք հասցրել ամբողջությամբ դիտել մեր հաղորդումը եւ հետաքրքիր տեղեկություններ եք բաց թողել, հոգ չէ, ներբեռնեք Arm TV-ի բջային հավելվածը, ընտրեք ցանկացած հաղորդում եւ դիտեք սկզբից մինչեւ վերջ։ Arm TV-ի հավելվածի շնորհիվ հասանելի է նախորդ 3 օրվա բոլոր հաղորդումները։ Դե ինչ, այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Մնացեք բարով։ Տեսնենք։